մեր սեմինարների շարքը շարունակվում է։ Այս տարի սկսեցինք Մարտիրոսյանով, հետո էլ հերթականությամբ կլինեն սեմինարներ, հիմա Վարդանը կներկայացնի։ Ուրախ ենք ձեզ տեսնել այսքան շատ։ Շնորհակալություն Վարդանին այդ առաջարկը ուղղելու համար։ Շնորհակալություն ձեզ, Աննա ջան, բոլորի ուրախ եմ այսքան շատ մարդ տեսնելու։ Ես մի քանի նախնական ճշգրտում անելու համար նույնիսկ չէի ուզենա, ուզեի միանգամից խոսել։ Մենակ մի բան երևի, թե Աստված խնդիրները որոշակի հրատապություն ունեն իրենց մեջ, և ինչի մասին որ խոսք կա գնա մեր իրականության մասինա, և դրա համար հերվացածության խնդիրը առաջանում, կողքից նայելու հնարավորության, եթե նման բան առհասարակ հնարավոր է։ Ինչ որ պետք է ներկայացնեմ, 4 բանախոսությունների շարք է, որը իր այս կոնցեպտը ունի և ստեղ կա էլի ավելի ով չունի կարող եք դերցնել։ Պայմանականորեն սենց մի ընդհանուր անունման տակ են դրել հայ իրականության պատկերացումները։ Պատկեր որոշակություն դարձնեք 2 բառով, եթե ասեմ, այս տերմինը, ինչ-որ տերմինի ստեղծման մի նման մասին է, ինչի եմ գծիկով արել, նրա համար, որովհետև պատկերացում բառը վերաբերում է մեր խոսակցության մեջ իմացաբանական ֆենոմենի, մտքով պատկերացնելու, և բառը նման ձևով գրելով նկատի եմ ունեցել նաև դրան տվել եմ գոյաբանական, օնթոլոգիական իմաստ, այսինքն ոչ միայն մտքի պատկերացման, այլև իրականության պատկերացման, այսինքն պատկեր դարձնելու, տարածի, եթե հասկանանք այդ բառը, պատկերացնել, հա, իրականությունը դարձնել ինչ որ առումով պատկերի նման, պատկերացնել իրականությունը, հա, այս առումովա, որ կուզեի սենց մի կետից սկսել, որ քաղաքականությունը կարող ենք մեկնաբանել իրականության այս պատկերացման պրակտիկա, մի պրակտիկա, որը պատկերացնում է իրականությունը ոչ մտքում, նաև, այսքան երբ որ մտային, դարձնում է իրական։ Այդ մասին փոքրիկ ստեղ գրված կա, և հիմա գնանք առաջ։ Դրա համար քաղաքականությունը այլ բան չէ, քան իրականության պատկերացման պրակտիկա։ Քաղաքականությունը պատկերացնում է իրականությունը, վերջինիս վերածելով նյութական, մարմին առած պատկերի, առաջնորդվելով այդ իրականության մասին իր որդեգրած տեսիլով։ Այս տեսանկյունից քաղաքականությունը միշտ և ամեն անգամ կապված է տեսլականի հետ։ Քաղաքական ուտոպիաները, հետևաբար, այն տարածքներն են, որտեղ հանդիպում և միահյուսվում են արվեստը, քաղաքականությունը և առասպելը։ Դրանք անբաժանելի են դառնում իրարից, և հետևաբար անհնար է իրականության պատկերացման այս կամ այն նախագիծը բացատրել դրանցից ընդամենը մեկով, այսինքն կամ արվեստով, էսթետիկական սկզբունքով, կամ քաղաքականությամբ, գործնականի սկզբունքով, կամ առասպելով, բանասիրական սկզբունքով։ Անհնար է նաև դրանք իրարից բաժանել։ Խնդիրը այդ իսկ պատճառով պահանջում է մի տեսակ համալիր մոտեցում։ Ցավում եմ, որ վերջերս այս նույն տարածքում տեղի ունեցած իր խիստ արժեքավոր բանախոսությունների շարքում Մարկ Նշանյանը խնդրու առարկա չդարձրեց քաղաքական ուտոպիաները կամ քաղաքական տեսիլները կամ ինչպես նա խնդրում եմ անվանել իրականության պատկերացումները։ Իհարկե միանգամայն հասկանալի պատճառով Նշանյանի վերլուծական դիրքորոշումը խարեսխված է բանասիրության դիրքերում։ Այդ իսկ պատճառով մի տեսանկյունից այս բանախոսությունների շարքը կարող է դիտարկվել նախորդի հետ փոխարինչության մեջ։ Առաջիկա 4 բանախոսությունները խոսք կբացեն Հայաստանում իրականության պատկերացման նախագծերի մասին, մտքում ունենալով հայաստանյան քաղաքական կյանքի վերջին զարգացումները, որոնք ողջ ընթացքում կկատարեն ներքին զսպանակի դեր
մեզ մղելով դեպի այս կամ այն խնդրի քննարկումը։ Եվ այսպես առաջին բանախորությունը կվերաբերի հայոց պատմության մեջ ձևավորված իրականության պատկերացումներին, այլ կերպ ասած, հայկական քաղաքական ուտոպիաների քննարկմանը, այսինքն այն, ինչ հայ պատմագիտության մեջ կոչվել է հայ ազատագրական լեգենդ։ Հայ ազատագրական լեգենդի պատմության ուսումնասիրությանն է նվիրված եղել հայ կարևորագույն պատմաբաններից մեկի, ով միևնույն ժամանակ Հայաստանի Խորհրդային Հանրապետության առաջին կրթության և մշակույթի նախարարն էր, Աշոտ Հովանիսյանի «Դրվագներ հայ ազատագրական մտքի պատմության» խոշոր և այսօր գրեթե ամբողջությամբ մոռացված աշխատությունը։ Դա երկհատոր է, սա է, հրատարակվել է առաջինը 57 թվականին, երկրորդը 59 թվականին։ Սույն աշխատությունը, դրա համատեքստը, արծարծած խնդիրները պարբերաբար հղման կետեր կլինեն մեր այս բանախոսությունների ողջ ընթացքում։ Այս տեսանկյունից սույն բանախոսությունները հուսամ կնպաստեն մոռացված մի պատմագիտական ու գաղափարական ավանդույթի հետ որոշակի երկխոսության հաստատման համար։ Այս կետում ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Արփի Ադամյանին, ում առաջին հայկին քանդակագործ այցելմիկ ուրարտուի վերաբացահայտման ուղղությամբ տարված աշխատանքները անուղակիորեն իմ համար բացահայտեցին Աշոտ Հովանիսյանին, ով ուրարտուի ամուսինն է։ Իսեր ճշմարտության և թուլիմացություններից խուսափելու համար հարկ եմ համարում ընդգծել, որ Արփին պարտական եմ զուտ Աշոտ Հովանիսյան անունը ինձ հասու դարձնելու համար։ Ինչ է իրենից ներկայացնում ազատագրական լեգենդը, այսպես անկյունը։ Ինչպես է բացատրում այսպես կոչված ազատագրական լեգենդը Աշոտ Հովանիսյան։ Ազատագրական լեգենդը տրամադրում է ապագայի բաղձանքները մարմնավորող պատկերներ, որոնք կոչված են հաստատելու ներկան ու բռնելու դրա տեղը, իրենց հերթին ծնված լինելով այն իրականությունից, որը նրանք ցանկանում են խմբագրել տեսիլով։ Այս իմաստով տեսիլը ոչ արտահայտում է իրականությունը, որից այն ծնվել է, որը գրեհիկ մարքսիզմն է ենթադրում, ոչ էլ կազմում է իրականությունից անջատ իրականությունը կառուցող նարատիվ, ինչպես պոստստրուկտուրալիզմն է ենթադրում։ Իրականությունը կառուցում է տեսիլը իր հերթին կառուցված լինելով տեսիլի օգնությամբ։ Տեսիլը միշտ ավելին կամ պակաս է իրականությունից, և իր գոյությամբ այն տեսլականացնում է իրականությունը։ Հովանիսյանը հայոց պատմությունը այս աշխատության մեջ դիտարկում է որպես իրականության տեսլականացման և տեսիլի իրականացման պատմություն, որպես իրականության, իմ բարերով ասած, պատկերացման պատմություն։ Ինչպիսին է տեսիլների աշխատանքը իրականության պատկերացման առումով։ Հովանիսյանի հայ միջնադարյան պատմության գաղափարաբանության ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ հայ հին պատմագրության մեջ ընդունված պրակտիկա էր, երբ ներկայի քաղաքական խնդիրները տեղափոխվում էին հետ և դրվում այս կամ այն սրբի բերանում որպես ապագայի մասին կանխատեսություններ, տեսիլներ։ Արդյունքում ներկան տեղափոխվում է անցյալ և հանդես գալիս որպես ապագա։ Այս հետադարձ ընթացքը դեպի ապագա բնույթով քաղաքական է, բայց սա նաև կատարում է մեկ այլ ֆունկցիա՝ պատմագիրը ոչ վաղ անցյալի արդեն կատարված իրադարձությունների հետ մեկտեղ, որպես անցյալում ապագայի մասին կանխատեսություն է ներկայացնում նաև ներկայի այն ակնկալիքները, բաղձանքները, որոնք դեռ չեն դարձել իրականություն, բայց օժտվում են այդ կարգավիճակով, օրինականացվում են որպես իրական, երբ հանդես են գալիս մի կողմից սրբազան մարգարեությունների, մյուս կողմից արդեն փաստացի կատարված իրադարձությունների կողքին։ Ուզում եմ այս դինամիկան պարզ լինի, որ ոչ միայն ներկա խնդիրներն են դրվում, այսպես խմբագրվում, դրվում անցյալում սրբի բերանում, հա ոնց որ, հա, այլև այն, ինչ դեռ չի կատարվել և իրանք կարծում են և ուզում են, որ կատարվի ապագայում։ Ուրեմն ապագան ևս տեղափոխվում է անցյալ և օրինականացվում է որպես գուշակություն, որպես իրականության պատկեր։
Իդեմս մարգարեական տեսիլների մենք ականատեսենք իշխանության այս կերպ ներկայի ակնկալիքները եւս տեղափոխվում են անցյալ եւ հանդես գալիս որպես ապագայի մասին գուշակություն։ Իդեմս մարգարեական տեսիլների մենք ականատեսենք իշխանության, եկեղեցու, թագավորի կամ ֆեոդալի եւ փաստացի իրողությունների փոխներթափանցման։ Տեսիլները աչքաթող չեն անում ոչ մեկը, ոչ մյուսը։ Բայց էական է նկատելը, որ փաստը դառնում է այդպիսին, այսինքն փաստը դառնում է փաստ, երբ արտաբերվում է հեղինակավոր ազյանի կողմից որպես գուշակություն։ Եվ ասում են, հենց տեսեք, կատարվեց։ Եղել է, արդեն կատարվեց, փաստա։ Մի կողմից մարգարեությունը օրինականացնում է փաստերը, մյուս կողմից փաստերը օրինականացնում են մարգարեությունն ու այն արտոնող ազյանը։ Այս յուրօրինակ հետադարձ ֆուտուրիզմի կատարած պրոցեսի մեջ է, որ իրականությունը ամբողջությամբ միահյուսվում է տեսլականի հետ։ Այս համատեքստում այլևս անհնար է դառնում առասպելը բաժանել իրականությունից։ Ահա այս կետում է, որ մենք գործ ունենք քաղաքական պրոցեսի հետ, այսինքն երևույթները իրականության կարգավիճակով օժտելու պրոցեսի հետ, որ ինչ որ երևույթ իրական է, դրա համար պետք է այդ իրականության համար տեսիլ, որ հղես այդ տեսիլին, ասես տես էս եղել է եւ դրա համար էս իրական է արդեն։ Իսկ ինչպիսին է իրականության պատկերացման քաղաքական կողմնորոշումների դինամիկան։ Հիմա ունենք տեսիլներ, մարգարեություններ, որոնցով կառուցվել է իրականությունը միջնադարյան պատմության մեջ, հա։ Հիմա դեպի ում էին ուղված այդ տեսիլները, ինչ է դրանց բովանդակությունը քաղաքական առումով։ 1921-ին, սա Խորհրդային Հայաստանի հաստատման առաջին տարին, հայ-ռուս օրիենտացիայի ծագման խնդիրը աշխատության մեջ նույն Աշոտ Հովանեսյանը գրել է, ցիտատ. «Մինչև 17-րդ դարի վերջերը հայ քաղաքական մտայնությունը ածում էր ֆրանկ խաչակերտների մեջ ֆրանկ խաչակիրների կազմակերպելի կարշավանքների հետ շախկապվող բաղձանքների շուրջը»։ Ֆրանկ բառը միջնադարում ինչի նշանակ է ֆրանսիացի։ Նշանակելը արևմտյան եվրոպացի։ Եվրոպացի։ Իսրայելորի շարունակում են մինա Աշոտովանց։ Իսրայելորի եւ Մինաս Վարդապետի քաղաքական դիվանագիտական բանակցություններն ընթացան նախ եւ առաջ հայ քաղաքական ակնկալությունների բանուկ ճանապարհով։ Ուրեմն ասում ասում, որ մինչեւ 17-րդ դար ակնկալիքները էս կապ էս տեսիլները կապված են եղել խաչակիրների հետ։ Փրկության այն ուղին, որ բռնեցին նրանք, առաջնորդեց նրանց հռոմից կաթոլիկ Եվրոպայի արքունիքները։ Դու գիտեք, որ Իսրայելին եւ Մինաս Վարդապետը տարբեր ուրեմն արքունիքներ են իշխանների մոտ են գնացել, գերմանական, ֆրանսիական, որպեսի արևելյան Հայաստանի ազատագրության հարցումից։ Այստեղ կրած ցանը հուսախապությունից հետո հայ դիվանագետները բարյացակամ եվրոպացիների խորհրդով հարկադրված եղան վերջի վերջո ցարի կառավարությունից աղերսել պարսկահայերի ազատագրումը։ Ցիտատի վերջ։ Արևմտամետ եւ ռուսամետ այս երկու կողմնորոշումներն են կազմել հայ ազատագրական բաղձանքների կամ իրականության պատկերացումների հիմնական պարադիգմերը։ Այս կողմնորոշումներն իրենք օրինականացվել են տարբեր տեսիլների միջոցով։ Դրանցից ամենահինը 10-րդ դարում վերագրվում է Ներսես Պարթևին։ 10-րդ դարում դրել են Ներսես Պարթևի ով 4-րդ դարա բերան։ Հիմա ես տվել եմ այդ տեսիլի քննարկումը Աշոտ Հովանեսյանի կողմից ձեզ։ Ուզեի ակնհայտ դարձնել մի փաստ, որ միջնադարում հայ ազատագրական բաղձանքները գրեթե ամբողջությամբ ուղված են եղել դեպի արևմուտք։ Փաստորեն Հայաստանում արևմտամետությունը միջնադարյան երևույթ է։ Ռուսական կողմնորոշումը իհայտ է գալիս 17-րդ դարի երկրորդ կեսում միայն։ Այն էլ, ինչպես տեսանք, եվրոպացիների խորհրդով։ Արդեն 18-րդ դարի հենց սկզբում Իսրայելորին Պետրոս Մեծին ուղված իր նամակում կրկին որոշակի վերախմբագրման շնորհիվ հայերի բախտը ռուսների ձեռքում տալու իր ռազմավարությունը հիմնավորում է հիմնվելով միջնադարյան մարգարեների գուշակությունների վրա։
նույնիսկ 17-րդ դարում։ Ահա ձեզ հատված, եթե կուզեք, Իսրայելօրու այդ հայտնի նամակից, որ ուղում է Պետրոս մեծին։ Չեմ կասկածում, հայտնի է ձեր այդ մեծության, որ ժամանակին Հայաստանում եղել են թագավոր եւ քրիստոնյա իշխաններ։ Սրանց անմիաբանության պատճառով ամբողջ Հայաստանի թագավորությունն ընկավ հեթանոսների իշխանության տակ։ 250 տարուց ավելի է, որ քրիստոնյա ամբողջ այդ աշխարհը հևում է անհավատների լծի տակ։ Ինչպես Ադամի որդիները հույսով սպասում են Մեսիայի գալուստին, որը պիտի ազատի նրանց հավերժական կորստից, այնպես էլ թշվառ այդ ժողովուրդն է ապրել եւ հիմա իսկ ապրում է ձերդ մեծության, ձեռնտվության եւ օժանդակության հույսով։ Այդպես նախագուշակել են մարգարեները, թե ժամանակներ հետո անհավատները խիստ պիտի դաժանանան եւ հարկադրեն քրիստոնյաներին ընդունել իրենց վատթար օրենքը, եւ ահա այդ ժամանակ Մոսկովյան օգոստափար տնից պիտի գա մեծ մի իշխան, ավելի քաջարի քան Ալեքսանդր Մակեդոնացին, պիտի իր ձեռքը վերցնի Հայաստանի թագավորությունը եւ վերականգնի քրիստոնյաների ազատությունը։ Այս մարգարեությանը մինչեւ հիմա հավատացել եւ հիմա իսկ հավատում են ստուգապես։ Ցիտատի վերջ։ Այս Իսրայել օրինա 1702 թվականին Պետրոս Մեծ։ Միայն օրու այս պատկերացումն է, որ Արևելյան Հայաստանի դեպքում ստանում է իրականության կարգավիճակ եւ շարունակում ինչեւ Հայաստանի Խորհրդային Հանրապետության ավարտը, այդ ընթացքում եւս ունենալով էական խզումներ։ Այս կետում այնուամենայնիվ հարկ է նշել հայոց պատմության մեջ իրականության արևմտամետ եւ ռուսամետ պատկերացումները ներկայացնող երկու հիմնական տեսիլները։ Առաջինը ստեղծվել է Կիլիկյան հայկական թագավորության կազմավորման ժամանակ Լևոն II-ի իշխանության օրոք եւ կոչվել Դաշանց թուղթ, որը բացահայտ հերյուրանք էր այն մասին, թե իբր Հռոմի կայսրն ու Հռոմի Պապը Տրթատին եւ Գրիգոր Լուսավորչին կարգել են որպես արևելքում քրիստոնեության գլխավոր տարածողներ։ Այս տեսիլի համեմատ, այս թղթի համաձայն Կիլիկյան արևելքի Հռոմն էր։ Երկրորդը 17-րդ դարի երկրորդ կեսից սկսված Մինաս Վարդապետի եւ Իսրայել օրու հայերի մոտ ռուսական կողմնորոշման կառուցման ուղված գործունեությունն էր։ Մի կողմնորոշում, որը այն ժամանակ չուներ ոչ մի սոցիալական տարածում, այս շատ կարևոր է։ Եվ հետեւաբար նրանք, այսինքն ոչ հայ ժողովուրդը, այսպես կոչված, ոչ ֆեոդալները, ոչ եկեղեցին չեն ուզում, չեն պատկերացնում, որ պետք է իրենց կապեն Ռուսաստանի հետ։ Եվ հետևաբար նրանք ստիպված են խաղալ երկակի խաղ։ Մի կողմից հայ մելիքների եւ կրոնականների, մյուս կողմից ցարի արքունիքի միջև, ոչ մեկին ամբողջությամբ չբացելով իրենց ծրագիրը։ Եվ դրա համար անխուսափելիորեն դիմելով փաստաթղթերի կեղծման։ Ինչը հայտնի փաստա հայոց պատմությունից։ Այնուհետև միայն Պետրոս Մեծի պարսկական արշավանքների ժամանակ էր, որ հայերի շրջանակում ներսից սկսեց ձևավորվել ռուսական կողմնորոշումը եւ դարձավ առարկայական շուրջ 3 դար։ Այս երկու ամենալայն տարածում գտած տեսիլները, Դաշանց թղթի արձագանքները, շարունակվում են ընդհուպ մինչեւ 18-րդ դար։ Տեսիլներ, որոնք ամեն մեկը յուրովի կրել են որոշակի իրականություն, հնարավոր են դարձել որոշակի կեղծարարական գործունեության։ Երկու դեպքում էլ մենք ականատեսենք դրան, որ կառուցել են այն իրականությունը, որը իրանք ուզեցել են լինի։ Հետևություններից մեկը, որ այս կետում կարող ենք անել, հաստատում է մեր որդեգրած մոտեցումը։ Իր հերթին բխելով իրականությունից, տեսիլը վեր է ածվում իրականության եւ տեսլականացնում իրականությունը, ինչի արդյունքում մենք գործ ենք ունենում պատկերացված իրականության հետ։ Մի տերմին, որը կոչված է որսալու, տեսլական իրականության եւ իրական տեսիլի հովմեաձուլվածության դինամիկա։ Իսկ ինչ փոխհարաբերության մեջ է արվեստը, կերպարվեստը իրականության պատկերացման այս process-ի մեջ։ Իրականության պատկերացման մեր քննարկման մեջ մեզ հետարգրող մյուս հանգամանքը դա է։ Օրինակ, մի վարկածի համաձայն հայկական միջնադարյան արվեստի զարթոնքը 600-ականներից մինչև 1000-ականներ ճիշտ եւ ճիշտ համընկնում է տեսլական գրականության մեջ ների վերադարձի ժամանակվա հետ։ Այսինքն մի վարկած կա այսպիսի, որ այդ մեր եկեղեցիները մանրանկարները, որ ստեղծեն, որոշակի այդ գալիքի, ասենք սատանայի գալիքի դեմ պայքարելու, պաշտպանվելու համար է։
որտեղ համընկնում է հենց այդ ժամանակի։ Այս տեսանկյունից արվեստը կարող ենք վերասահմանել որպես տեսիլի մարմնավորում, որպես իրականության պատկերացման գործընթացի առաջամարտիկ։ Մի գործունեություն, որը նյութականացնում, իրականացնում է տեսիլը, փաստելով դրա հավաստությունը։ Արվեստը այս առումով առաջ է անցնում ներկայում տեսիլի շարադրանքի կատարած աշխատանքից էլ և տեսիլի ապագան դարձնում շոշափելի, նյութական։ Բայց մյուս կողմից արվեստը կարող է հանդես գալ որպես իրականության պատկերացման որոշակի մոդելը խզող գործում, մի տեսակ մակաբուծ, ինչպես օրինակ կրկին որոշ մեկնաբանությունների համաձայն եղել է Թորոս Պրոսլինի արվեստը, երբ նա իր մանրանկարներում խաչված Քրիստոսին քացախ մատուցողի դերում նկարում է կաթոլիկ վանականի, այդ կերպ կարծես հանդես գալով Կիլիկիայում տարածված կաթոլիկ Հռոմի հանդեպ ազատագրական բաղձանքների դեմ։ Կրկին մի վարկածը։ Այս առումով պատկերացված իրականության մեջ պատկերը համապատասխան գործածության դեպքում իզորու է դառնում զանցելու այդ իրականությունը։ Այն կարող է դառնալ պատկերացված իրականության տրամաբանությունը խզող խիստ գործուն զեն։ Հետ այսու կփորձեմ հնչեցնել իրականության պատկերացման այս պրոցեսի և այդ պրոցեսի հետ պատկերի փոխհարաբերության այժմիականության հարցը։ Այնպես որ այս կետում գլխավոր հարցը հետևյալն է. Արդյոք իրականության պատկերացման այս պրոցեսը ավարտվել է։ Արդյոք հայ ազատագրական լեգենդը, այսպես կոչված, կորցրել է իր քաղաքական հրատապությունը։ Տեսական դիրքերից կարող ենք ասել, որ քանի դեռ գործ ունենք ինչ-որ կերպ կազմակերպված համայնքի հետ, կոչենք սա ժողովուրդազգ, հասարակություն, կապ չունի, ապա անհրաժեշտաբար գործ ունենք նաև իրականության պատկերացման պրոցեսի հետ։ Համայնքի գոյությունը անհրաժեշտաբար կապված է իրականության պատկերացման հետ և ինքը ներկայացնում է պատկերացում։ Այս մի փաստարկա, որը կարող է գտնել Բենեդիկտ Անդերսոնից մինչև Կորնելիուս Կաստորիադիս։ Ավելի փորձառական տեսանկյունից, մերօրյա հայ իրականության մեջ ազգ հասկացությունը սրբացնող ռետորության հեղեղը մեզ թույլ է տալիս առնվազն կանխադրել, որ այն շարունակվում է։ Եկեք տեսնենք, թե ինչ հանգրվանում է այն այսօր, և եթե ներկայիս Հայաստանի իրավիճակը, ինչ կերպ է կապված այս իրականության պատկերացման պրոցեսի և դրա պատմության հետ։ Տեսիլի կամ առասպելաբանության արկայության անժխտելի փաստ է, ապա առասպելականացնող, դեմիֆականացնող գիտակցության գոյության փաստը։ Առասպելը ծնում է իր հակոտնյային գիտությանը, բանականությանը, որոնք պետք է պայքարեն առասպելի դեմ սառը դատողության և ողջախողության զենքերը։ Մի խոսքով, առասպելական գիտակցությունը ծնում է լուսավորականությունը, որը պայքարում է առասպելականության դեմ նոր առասպելով, որն է բանականության առասպելը։ Ինչպես ժամանակին նշում էին Հորքհայմերը և Ադորնոն, ցիտատ, լուսավորության ծրագիրը աշխարի ապակախարդումն է, այն ձգտում էր քանդել առասպելներն ու գահինկեց անել երևակայությունը գիտելիքի միջոցով, ցիտատի վերջ։ Իսկ այս նոր առասպելաբանության անունը պոզիտիվիզմ է, մի գիտակցություն, որը հավակնում է, թե հասու է բուն փաստերին և որ լեզուն ի վիճակի արտահայտելու փաստերը հիմնվելով փորձի և դիտարկման վրա։ Ըստ պոզիտիվիզմի, իրականությունը ներքին կապակցվածություն չունի, իրականությունը բաղկացած է զուտ փաստերից։ Այ իսկ գիտությունը պետք է մշակի մեթոդ, այս կարևորը, գիտությունը պետք է մշակի մեթոդ, այդ փաստերը տրամաբանորեն իրար փոխկապակցելու համար։ Այս իմաստով գիտությունը գործիքային է, այն աշխարը տրամաբանական դարձնելու գործիքն է, որը ինքնին անտրամաբանական է։ Այստեղ խոսքը ոչ թե, շարունակում է Ադորնոն ու Հորքհայմերը, խոսքը ոչ թե հաջույքի մասին է, որը մարդը ստանում է ճշմարտությունից, այլ operation, օպերացիա, գործողության, արդյունավետ մեթոդի մասին։ Եվ հենց այս կետում է, որ տարօրինակորեն պոզիտիվիզմը բացահայտում է սեփական առասպելականությունը, չէ որ իրականությունը տրամաբանական դարձնելու կոչումը վերապահված էր առասպելին։ Առասպելի իրականությունից տեղափոխվում է գիտության վրա, ծնվում է գիտության առասպելը, այն միակ ոլորտը, որը իզորու է հրաշքով իմաստավորել իրականությունը, որպես գիտական ճշմարտություն։
Այս կետում է, որ գիտելիքը մասնավորապես գիտական գիտելիքը լծորդվում է իշխանության հետ։ Ֆրանսիս Բեքոնը հայտնի ասույթը՝ գիտելիքը ուժ է, որը թարգմանվում է որպես գիտելիքը ուժ, կարող ենք տեսնել այս գիտակցության հիմքում։ Բայց ստեղ մի բան մոռացել են թարգմանել։ Բեքոնն ասում է, եթե անգլերեն ասեմ, knowledge itself is power։ Գիտելիքն ինքնին ուժ է, ինքը ասում է, ինքնին ուժ է գիտելիքը։ Մոռանում են այս ինքնինը, ինքնին գիտելիքն է ուժ կամ գիտելիքի զտումը, նրա ինքնինացումը։ Այս կետում է, որ կարող ենք ասել, որ զուտ գիտության իդեալը ոտքից գլուխ քաղաքական իդեալ է։ Գիտելիքի ուժը նրանում է, որ այն ինքնին գիտելիք է։ Բեքոնի ասույթը շրջանակում, սահմանազատում է իմացությունը առասպելից, գիտելիքը առասպելից։ Եվ հենց այս սահմանազատումն է ուժային։ Այստեղից ծնվող զուտ գիտության իդեալը պետք է դառնա այդ հեղինակավոր ատյանը։ Այն պետք է սեփականացներ ճշմարտությունը, որ գիտությանն է մենակ ճշմարտությունը։ Չկա պոզիտիվիզմ առանց այս սահմանազատման, առանց գիտելիքը առասպելից անջատելու այս փորձի, առանց այս ինքնին բարի չկա։ Պոզիտիվիզմը բնույթով օպերացիոնիստ է։ Նա աշխարհը հանգեցնում է զուտ գործողությունների, մի տեսակ ցամաքեցնում է այն։ Եվ ուզում եմ այստեղ ուրվագծել նաև պոզիտիվիստական գիտակցության ամենամեծ առասպելը, որն ուղղակիորեն արտացվում է բանականության առասպելից։ Պոզիտիվիստի համար այս կամ այն երևույթի տրամաբանական հերքումը նրան թույլ է տալիս խոսել այդ երևույթի անիրական լինելու մասին։ Այն ինչը կարողացար տրամաբանորեն հերքես, կարող ես համարել անիրական։ Սա ամենամեծ առասպելն է, որտեղ իրականությունն ու բանականությունը նույնացվում են այդ դեպքում, տրամաբանությունն ու իրականությունը։ Միակ իրականությունը այս առումով օպերացիոնալ կամ գործիքային բանականությունն է։ Ահա թե ինչու են Հորքհայմերն ու Ադորնոն նկատում, որ ցիտատ, «Մարդու ուղին դեպի նոր ժամանակի գիտությունը ընթանում է իմաստից հրաժարման ուղիով»։ Խնդիրը աշխարհը իմաստավորելը չի, այլ, ասում է, հասկացությունը այստեղ փոխարինվում է ֆորմուլով՝ պատճառը, կանոնով եւ հավանականությամբ։ Զուտ գործիքային հասկացություններով է փոխարինվում։ Հայրականության մեջ Լևոն Տեր-Պետրոսյանը, թե որպես հեղինակ, թե որպես քաղաքական գործիչ, միշտ եւ ամեն անգամ խաչակրած արշավանք է հայտարարել առասպելական գիտակցությանը, տրամաբանության։ Տեր Պետրոսյանը այս տեսանկյունից մեծագույն պոզիտիվիստ է։ Տեր Պետրոսյանը 1993-ին Տեր Պետրոսյանին ուղղեց մի հարց, որը վերաբերում էր նրա մասնագիտության, այն է բանասերի, գիտնականի և քաղաքականության փոխհարաբերությանը։ Հարցը հետևյալն էր. ինչով է օգնում ձեզ մեկը մյուսը անելու համար։ Պատասխանը զուտ մեթոդաբանական է, գործիքային։ Ցիտատ. Մասնագիտական գիտելիքները կարծում եմ չեն խանգարում, բայց առանձնապես չեն էլ օգնում ինձ քաղաքական գործունեության մեջ։ Պետության ղեկավարին առավել հարմար կգային իրավաբանական կամ տնտեսագիտական կրթությունը։ Սակայն ուշադրություն դարձրեք, մեթոդոլոգիական տեսանկյունից ես առանձնակի տարբերություն չեմ տեսնում գիտության եւ քաղաքականության մեջ։ Եվ այստեղ եւ այնտեղ պահանջվում են վերլուծական, համակարգված մտածողություն, ենթատեքստի զգացողություն, իմի բերելու եւ սինթեզելու ունակություն։ Այս իմաստով իհարկե կարելի է խոսել իմ մասնագիտական փորձի օգուտի մասին։ Ցիտատի վերջ։ Արձանագրենք, որ գիտության եւ քաղաքականության նմանությունը ըստ Տեր Պետրոսյանի հնարավոր է մեթոդաբանական տեսանկյունից, եւ որ այդ նմանությունն ինքնին մեթոդաբանական է, եւ որ այս երկուսի փոխհարաբերության մասին կարելի է խոսել օպերացիոնալ գործողությունների տեսանկյունից՝ իմի բերելու, սինթեզելու ունակություն եւ այլն։ Ահա այս կետում մենք ականատեսենք պոզիտիվիստական գիտակցության գլխավոր առանձնահատկություններից մեկին՝ գործիքային մոտեցմանը, որն էլ հենց գիտությունն ու քաղաքականությունը կապում է իրար։
բայց Տեր Պետրոսյանը շարունակում է մեծ հնարավորություն տալ խոսք բացել պոզիտիվիզմի ինքնաշրջանակման, ինքնասահմանազատման մասին, որ ասեցի գիտելիքը առասպելից անջատելու, զուտ գիտելիք դարձնելու է, Բեքոնի knowledge itself. Ցիտատ. Ինչպես նախկինում գիտության բնագավառում, այնպես էլ այսօր քաղաքականության մեջ ես ձգտում եմ հապշտապ եզրակայություններ չանել, չընդունել իմպուլսիվ որոշումներ, որքանով է դա հաջողվում, ես չեմ դատողը, ցիտատի վերջ։ Տեսնում ենք, որ գիտնականի եւ քաղաքական գործչի համանմանությունը լինելով սառը դատելու ունակությունը, միևնույն ժամանակ վերջինի սահմաններից անդին դնում է իմպուլսիվության, այն է ռոմանտիզմի, առասպելի դիրույթը։ Նկատենք, որ հատուկ շեշտվում է, որ ինքը չէ դատող իր այդ մոտեցման արդյունավետության մասին, այդ կերպ հենց իր ասելիքի առումով հեռու մնալով հապճել իմպուլսիվ դատողություններից, իր ասածը խոսքով կատարում է միանգամից։ Այս տեսանկյունից պոզիտիվիզմը սահմանազատում, մաքրում է սեփական գործունեության ոլորտը, իրեն դարձնելով զուտ, հակադրելով առասպելի։ Ահա այս ինքնաշրջանակումն է, այս ջրբաժանն է, որ կառուցում է անկաշար, չեզոք գիտության հեղինակավոր ու իշխանական մոդելը։ Ահա մենք գալիս ենք գիտության սոցիալ-քաղաքական ֆունկցիայի հարցին։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե պաշտպանելով անկաշար գիտության իդեալը, պոզիտիվիզմը ոչ մի սոցիալ-քաղաքական ֆունկցիա չի տալիս գիտության։ Եթե մաքուրա, ուրեմն չունի։ Դա այդպես չէ։ 1994-ին ՀՀ գիտությունների ազգային ակադեմիայի 50-ամյակի արարողության ժամանակ, որը տեղի էր ունենում սահմանադրության ընդունման նախորեին, Տեր Պետրոսյանը այս մասին հստակորեն արտահայտվել է։ Ցիտատ. Ի տարբերություն օրինակ Ռուսաստանի, Հայաստանում պաշտոնական եւ ընդդիմադիր ձայների կողքին համարյա չի հնչում երրորդ հավասարակշռող անկողմնական եւ կայունացնող ձայնը, որը իրավման պետք է պատկանել մտավորականությանը եւ հատկապես ակադեմիական մտավորականության, գիտության։ Տեր Պետրոսյանը հստակորեն եւ ամենայն պարզությամբ գիտությանը տալիս է սոցիալ-քաղաքական ֆունկցիա։ Եվ նրա այդ ֆունկցիան հենց նրա անաչարության մեջ է։ Այսինքն, քաղաքական իրավիճակում չեզոք մնալը գիտության սոցիալական ֆունկցիան է։ Այսինքն, ապակաղաքական լինելը գիտության քաղաքական ֆունկցիան է։ Փաստորեն, գիտական անաչար տեսակետի քաղաքական ֆունկցիան հենց ըստ Տեր Պետրոսյանի ցիտատ երկրի քաղաքական կայունությունը, մեկ այլ ցիտատ, քաղաքացիական համերաշխությունը ապահովելն է, ունի սոցիալ-քաղաքական ֆունկցիա գիտությունը։ Սա արդեն դասական նեոլիբերալ մոտեցում է գիտության հասարակական դերի հանդեպ, նոր բան չի։ Ահա թե ինչու կարող ենք ասել, որ պոզիտիվիզմը լիբերալ ժողովրդավարության գաղափարախոսությունն է։ Պոզիտիվիզմը նույնքան իդեոլոգիա է, որքան, ասենք, մարքսիզմը կոմունիզմի համար։ Գիտության անկաշար լիբերալ գաղափարախոսություն, թե լիբերալ դեմոկրատական։ Լիբերալ ժողովրդավարական։ Այս կետում ես հետո կճշտենք դեր։ Հետո կճշտենք։ Գիտության անկաշար աշխատող օպերացիոնալ համակարգը համահավասար է պետության իրավական համակարգի հետ։ Գիտության անկաշար աշխատող օպերացիոնալ համակարգը նույնն է, ինչ որ պետության անկաշար խիստ աշխատող իրավական համակարգ։ Այս տեսանկյունից էլ հենց մեթոդաբանական կապը այս երկուսի միջև։ Որքան անաչար պետք է լինի գիտությունը, նույնքան անաչար պետք է լինի օրենքը։ Երկուսի անաչարությունն էլ ապահովում է դրանց օպերացիոնալ խստությամբ եւ անխափան աշխատանքի սկզբունքը։ Բայց եթե գիտնականին վերապահված դերը սոցիալ-քաղաքական կյանքում հիմնված է վերջինիս անաչարության վրա, ապա արդյոք սա կարելի է կիրառելի է Տեր Պետրոսյանի որպես գիտնականի առումով։ Եթե դա այդպես է, ապա նրա երկհատոր ստվարածավալ աշխատությունը վերջերս հրատարակված, «Խաչակիրները եւ հայերը» երկու հատոր, չէ՞։ Ահա ձեզ մի հատորը եւ մյուսները նույնն է։ Ձերկրով պետք է դիտարկել որպես անաչար գիտական աշխատանք, բայց որը ունի սոցիալ-քաղաքական ֆունկցիա,
Բայց այն սոցիալ-քաղաքական ֆունկցիան, որը գիտնականին տալիս է Տեր Պետրոսյանը, երկու ընդդիմադիր քաղաքական բևեռներին հավասարակշռության, զգոնության բերելու կարողությունն էր։ Այնինչ 2006-ի դրությամբ Տեր Պետրոսյանի երկերի ընտրանի, հա, առաջաբանում խոսվում է իշխանություն, ընդդիմություն, ռեալ հակադրության, բացակայության մասին։ Նման կացության մեջ ինչ սոցիալ-քաղաքական ֆունկցիա պետք է ունենար Տեր Պետրոսյանի գիտական մուտքը Հայաստանի քաղաքական համատեքստի առնչությամբ։ Չէ՞ որ ասում էր, որ պետքա երկու բևեռի մեջ լինի։ Հիմա ասում է, որ չկա այդ բևեռը, այլ ի՞նչ ֆունկցիա պետքա ունենա։ Կփորձենք դա պարզել։ Այս հարցի հնարավոր պատասխանը գտնելու համար պետք է մտքում ունենանք անշահախնդիր գիտության եւ իրավական համակարգի միջև զուգահեռը։ Անշահախնդիր գիտության եւ իրավական համակարգի միջև զուգահեռը։ Նաեւ պետք է մտքում ունենալ մեկ այլ հանգամանք, որին դեռ առիթներ կունենանք անդրադառնալու։ Այն է, գիտության սոցիալ-քաղաքական ֆունկցիան ժողովրդավարության ապահովման առումով տարօրինակորեն կապված է գիտության ազգային պետականության ապահովման դերի հետ։ Սա ընդհանուր, որին դեր կգանք։ Որպես ուղենիշ ունենալով, հա, նույնը, նաև պետք է մտքում ունենալ մեկ այլ հանգամանք, այլ հետևյալը. Գիտության սոցիալ-քաղաքական ֆունկցիան ժողովրդավարության ապահովման առումով կապված է գիտության ազգային պետականության ապահովման դերի մեջ։ Ինքը դեր ունի ապահովելու ազգային պետականությունը։ Հիմա կգանք դրան։ Ակն ինքը 94-ին արդեն ուղակի ասել էր այդ մասին, որ այդ դերը գիտության դրանում է, ցիտեցի։ Քաղաքական կայունությունը, համերաշխությունը քաղաքացիական ապահովելու մեջ։ Բայց դեռ ավելի լուրջ հարց է դրվում։ Հենց սկզբից պետք է նկատենք, որ Տեր Պետրոսյանը խոսեց ոչ թե 2007-ի աշնանը, այլ դրանից շուրջ 2 տարի առաջ։ Եվ ամեն տարի մինչև իր 2007-ի խոսքը նա հանդես է եկել բավական ստվար խոսքային միավորներով։ 2005-ին հրատարակվում է Խաչակիրների առաջին հատորը։ 2006-ին նրա որպես քաղաքական գործչի երկերը։ Եվ 2007-ին Խաչակիրների երկրորդ հատորը։ Խաչակիրները քննարկելիս որպես ուղենիշ կունենանք մշակույթի պատմության առաջնեկ Յակոբ Բուրքհարտի մի միտքը պատմաբանի մասին։ Ինքը էսպեսի մի միտք էր ասում, որը այլ առիթներով օգտագործել է։ Մեծ պատմական նյութը, որը ներկայացնելն էլ պետք է լինի պատմաբանի կյանքի բարձրակետը, համակրաբար եւ խորհրդավոր կերպով պետք է համընկնի հեղինակի ներքին էությանը։ Այսինքն ասում է, որ սուբյեկտի, հեղինակի դերը պատմությունը գրելու առումով էական է։ Ուրեմն առաջի հատորը։ Տեր Պետրոսյանը առաջնորդվելով հիմնարար գիտելիքի հնարավորության հանդեպ դասական հավատով, առաջին հատորով հարթում է այն հիմքը, որի վրա նա պետք է հաստատի իր հետագա ասելիքը երկրորդ հատորին։ Ուրեմն առաջին հատորը ամբողջությամբ հիմք է երկրորդի համար։ Առաջին հատորը այդ իսկ պատճառով հաստում է, որ Տեր Պետրոսյանը հիմնային գիտելիքի դավանող է, որ ինքը հիմնավոր հիմնային գիտելիք ունի եւ պետք է ասի։ Նկատեք նաեւ, որ այդ հիմքը թարգմանական է։ Առաջին հատորը ամբողջությամբ հայերեն թարգմանատորում իր ինքը թարգմանել է հայերեն Կիլիկիայի պատմության մասին եվրոպացի գիտնականների աշխատությունները, այնտեղ կա նաև Սիրարպի Տերնարսիսյանը, որը հայ է, բայց եվրոամերիկյան կոնտեքստ։ Այս կետում նկատենք նաև, որ Տեր Պետրոսյան այն բանասերներից է, ով մասնագիտացած է հայ թարգմանչական ավանդույթի ուսումնասիրության մեջ։ Դեռ 1976-ի իր Աբราհամ Խոստովանովի մասին աշխատություն։ Կրելով այն համոզմունքը, թե այդ ավանդույթը կազմում է հայ մշակույթի միջազգայնության, ինչ որ առումով համաշխարհայինության գրավական է։ Սա մի կողմից օրիենտալիստական կարող ենք համարել, մյուս կողմից այն երևույթի հիմքում ընկած համոզմունք է, որը կարելի է կոչել թարգմանչական ազգայնականություն։ Առաջին հատորի առումով բավարարենք այս երկու դիտարկումները։ Երկրորդ 2006-ին հրատարակվում է ընտրանի։ Ինչը մեզ թույլ է տալիս որոշակի համեմատության մեջ դնել այն Խաչակիրների հետ։ Այսպես
Եթե ուշադիր նայեք, կտեսնեք, որ իրանք ձևավորված են բացարձակ նույն տրամաբանությամբ։ Ձևավոր դիզայնի կառուցվածքը լրիվ նույնն է։ Եթե մի քիչ ուշադիր եւ գույները, մեկը կարմիր է, տաք գույն եւ ոսկի տարերով։ Մյուսը կապույտ է, սառը եւ արծաթափայլ տարերով։ Սա գիտական է, սառը, կապույտ, անկաշան։ Սա քաղաքական է, կարմիր։ Եթե դուք նայեք, կտեսնեք, որ տակը գերբեր երկրորդի դեպքում անկախ Հայաստանի գերբն է։ Ստեղ եւս մի խորհրդանշան է, որը հղում է Կիլիկյանը։ Սա Լևոն երկրորդի քատած դրամ է, դրամի պատկերն է։ Երկուսն էլ հղում են, նույն տեղում արված են եւ հղում են որոշակի պետականությանը։ Սա Կիլիկիայի պետությանը, սա Հայ անկախ պետությանը։ Այս առումով զուգահեռը ակնհայտ է գոնե վիզուալ իմաստով։ Տեսնենք, թե դա ինչքանով է շոշափել գրքում, ասվածի առումով։ Այստեղ է, որ առաջի անգամ իր հիմնավորումով հանդերձ գրքի առաջաբանում այստեղ գործածվում է մեզ համար այսօր արդեն ծանոթ Տեր Պետրոսյանին ուղված Խորջորջյունը, հիմնադիր նախագահ։ Այս հասկացությունը բնույթով պատմականացնող հասկացություն է։ Ինքը հեղինակին պատմական կոչում է տալիս, որը հիմնավորվում է պատմական դարաշրջան տերմինի քննարկումով հենց վերջաբանի սկզբում։ Դարաշրջանը այս իմաստով գրքի խմբագիր Աշոտ Սարգսյանը որակում է որպես մի ժամանակահատված, որը իր ցիտատ հատկանիշներով եւ արդյունքներով կտրուկ առանձնանում է նախորդ շրջանից, նաեւ էականորեն պայմանավորում հաջորդ շրջանի զարգացումների բնութագիրն ու որակը, ցիտատի վերջ։ 1988-ը սկիզբ դրեց նոր դարաշրջանի, ասում է Աշոտ Սարգսյանը։ Իսկ ցիտատ Լևոն Տեր Պետրոսյանը համաժողովրդական այդ շարժման առաջնորդներից ամենասիրվածն է ու ամենահեղինակավորը։ Նա նաև շարժման գաղափարական սկզբունքների վրա ստեղծված անկախ պետության ճարտարապետն էր։ Ուշադրություն դարձրեք այս բառ, ճարտարապետն էր։ Ու առաջին ղեկավարը, Հայաստանի Հանրապետության առաջին և հիմնադիր նախագահը, պետականության կայացման և հաղթանակների շրջանի առաջնորդը։ Այսինքն նրա անվան հետ է անկախտելիորեն կապված 88 թվականից սկսող շեմ արդեն ընդգծված դարաշրջանը, ցիտատի վերջ։ Այս վերլուծություն, այս նկարագրությունը իհարկե գալիս է հիմնավորելու երկու գրքերի կազմերի մեր վերլուծությունը։ Այսինքն մենք իսկապես գործ ունենք պատմական մեկնաբանությունների հետ եւ պատմական երևույթի հետ, մարմնավորված դարաշրջանի հետ, մարմին առած դարաշրջանի հետ։ Իդեմս Տեր Պետրոսյանի մենք գործ ունենք պետության հիմնադրի հետ, ճիշտ այնպես, ինչպես Լևոն II-ը Կիլիկիայի դեպքում։ Բայց որքան հեռու կարող ենք տանել այս զուգահեռը։ Տեր Պետրոսյանը իրավական ժողովրդավարության սկզբունքների վրա հիմնված ազգային պետության առաջին նախագահն է։ Հետևաբար մեզ համար էական է պարզելը, թե ինչպիսի պետություն էր Կիլիկիան ըստ Տեր Պետրոսյանի։ Ոնց այնքը մեկնաբանում Կիլիկյան։ Չէ՞ որ 1400 էջ նվիրված է այդ խնդրին։ 1400 էջ, մինչև իրա գալը։ Այդքան էս մարդը գրել ու տանջվել այդ 10 տարի է տարել։ Մի հատ հարց է պետք տալի վերջում։ Ինչ էր ան, ինչ նշանակություն ուներ իր համար, ոնց էր դա կազմում իր աշխարհայացքը, չէ՞։ Փորձենք անել։ Այս խնդրին ձեռնմուխ կլինեն քիչ հետո, իսկ մինչ այդ կրկին հիմնվելով կազմերի մեր վերլուծության վրա նկատենք, որ եթե երկերի վրա զետեղված է անկախ Հայաստանի զինանշանը, ապա խաչակիրների վրա նույն հատվածում զետեղված չէ Կիլիկիայի պետականությանը հղող որևէ խորհրդանիշ, ասենք դրոշ կամ զինանշան։ Փոխարենը զետեղված է Կիլիկիայում հատված մետաղադրամի պատկերը, Լևոն II-ի դիմանկարը։ Մենք գործ ունենք տնտեսական խորհրդանիշի հետ։ Միջնադարյան պետություններում դրամահատությունը վկայում էր զարգացած քաղաքային մշակույթի աճը,
Եվ հետևաբար բուրժուական պետության կազմավորման մասին է խոսքը այս դեպքում։ Այնպես որ իդեմս գրքի վրա զետեղված դրամի այս պատկերի մենք ականատեսենք Կիլիկյան հայկական թագավորությունը որպես զարգացման բուրժուական աստիճանի հասած իրավական պետության վրա հղման հետ։ Ինչպես կտեսնենք, Տեր Պետրոսյանի համար խիստ էական է Կիլիկյանի իբրև արդի իրավական եւ ազգային պետության նախատիպ մեկնաբանելը։ Ուրեմն արդի իրավական եւ ազգային պետության նախատիպ մեկնաբանելը։ Մենք գործ ունենք Կիլիկյան Հայաստանի նորացման հետ, որն էլ հենց հնարավորություն է տալիս այն ընկալել որպես արդիական եւ հետեւաբար պատմականորեն շարունակելի։ Այս լույսի ներքո իդեմս Կիլիկիայի մենք գործ ունենք ներկայի պահանջների բավարարման համար պիտանի պետական ավանդույթի հետ, որը շարունակելի է այսօր։ Ընտրանի վերջաբանը ավարտվում է հետեւյալ կերպ։ Կարդամ միանգամից ստորը։ Պատմական շարունակելիության խնդրի իմաստով։ Դարաշրջանը, որ սկսվել է 1988-ից եւ անխզելիորեն կապված է իր առաջնորդի Լևոն Տեր-Պետրոսյանի անվան հետ, 1998-ին ուշադիր, հա, ոչ թե ավարտվել, այլ հեղաշրջման միջոցով կասեցվել է, ոչ թե ավարտվել, հասել այի պատմական հանգուցալուծմանը, այլ կասեցվել է, գործ ունենք պատմական ընթացքի խզման հետ իդեմս 98-ի հրաժարականի։ Հազարամյա ընդմիջումից հետո շարունակում է. Իր պետական անկախությունը նվաճած ժողովուրդը չի կարող չվերադառնալ այն արժեքներին ու սկզբունքներին, որոնք ապահովում են նրա պատմության անխաթար ընթացքը ու ապագան։ Պատմության անխաթար կրկրկին, պատմության շարունակելիության հարցը։ Արժեքներ եւ սկզբունքներ, որոնցով նա առաջնորդվել է մի ամբողջ տասնամյակ ու տեսել դրանց արդյունքները։ Այսինքն, ուշադիր, Լևոն Տեր-Պետրոսյանը պատմության մեջ անպայման մնալու է նաեւ իր ընտրած ճանապարհի շարունակականությամբ։ Իսկ Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահը բոլորել է ընդամենը 60-ամյակը, որ համարվում է պետական գործիչների սովորական միջին տարիք եւ ուժերի ծաղկման շրջան։ Նկատենք, որ պատմության անխզելի ընթացքի ապահովումը դրա շարունակականությունն է հանդես գալիս որպես Տեր Պետրոսյանի հնարավոր վերադարձի մասին վարկածը հիմնավորող գլխավոր փաստարկը։ Պատմության շարունակելիությունն է դրվում հիմքում, շարունակականությունը, խզումը վերականգնելը, 98-ի խզումը վերականգնելը։ Կրկին մենք գործ ունենք խորապես պատմապոզիտիվիստական գիտակցության հետ, այն իմաստով, որ այն հավատում է, որ կա եւ պետք է լինի պատմական անխզելի ընթացք, եւ որ կա գիտակցություն, որը հասու է այդ ընթացքին։ Այս շրջումը անցյալի ապագա, անցյալը ապագա բերելու տեսիլների տրամաբանությունն է նույն։ Եվ ահա հաջորդ տարում 2007-ին հրատարակված խաչակիրների երկրորդ հատորը նվիրված է Կիլիկյան Հայաստանում գահաժառանգության իրավունքին եւ իշխանության լեգիտիմության խնդրին։ Այսինքն ոչ այլ ինչին, քան իշխանության շարունակականության խնդիր։ 700 էջ մենակ նվիրված այդ խնդրին։ Իշխանության շարունակականության խնդրին Կիլիկյան Հայաստանում, որը ինքը կապում է, համարում է, եթե կա իշխանության շարունակականություն, մենակ այդ դեպքում է իշխանությունը լեգիտիմ։ Դրա համար ակապում լեգիտիմության հետ։ Ուրեմ, այս կետում երկու գործողություն առանձնացրեցինք։ Մեկը շրջանակումը, որ գիտնականը շրջանակում է իրան իբրև զուտ գիտնական, հա՞։ Մյուսը վերադարձի հետբերման, կործվածը հետ բերելու, խզումը վերականգնելու։ Երկու հիմա փոքր ինչ նայենք էս իրա
ծրագիրը։ Ինչպես այն կմեկնաբանում շարունակականությունը, իշխանությունը։ Եվ չէ որ հենց այս տպվեց, եւ ինքը եկավ։ Ինքը եկավ, երբ որ այս տպվեց այդ ժամանակ։ Ոնց որ առաջի հատորը հիմքը հարթում, երկրորդի համար հենց էլ այդ այս երեք գրքերը հիմք են հարթում իրականում համար։ Գոնե 2006-ի դրությամբ վերջաբանում ակնհայտորեն այդ մասին նշվեց, որ իրա ծախման շրջանում է եւ շարունակականությունը դեռ պետք է սպասի։ Կիլիկյան Հայաստանում գահաժարանգության խնդիրը, որին էլ նվիրված է այս հատորը, Տեր Պետրոսյանը դնում է որպես իշխանության լեգիտիմության հարց։ Տեր Պետրոսյանի գլխավոր փաստարկը այդ իսկ պատճառով հետևյալն է. ժողովրդավարական չի կարող կոչվել այն պետությունը, ուր չկա իշխանության իրավական փոխանցելիություն։ Այդ դեպքում խոսքը պետք է գնա ոչ թե իրականության, իրավական պետության, այլ ավազակապետության մասին։ Այս կետում ներկայի հետ զուգահեռներ անցկացնելը թողնում են ձեզ վրա։ Եթե իշխանությունը իրավականորեն չի անցնում, ուրեմն իրավական պետություն չի, արդեն ավազակապետություն։ Այս կետում ներկայի հետ այսպես եւ այսպես հենց գրքի սկզբում Տեր Պետրոսյանն իր արջև խնդիր է դնում՝ ի հակառակ արևմտյան Կիլիկիա գետների, արևմտյան Կիլիկիա գետների ցույց տալ, որ Կիլիկյան հակառակ իրանց Կիլիկյան Հայաստանում իշխանությունը ձեռք էր բերվում ոչ թե ուժով, այլ իրավականորեն հստակ սահմանված կարգով։ Իրա կռիվը սա է այս գրքում։ Կռիվը արևմտյան միջնադարագետների, Կիլիկիագետների, ովքեր ասում են, որ Կիլիկիայում ով ուժեղեր են իշխանություն էր ձեռք բերում։ Ինք ասում է, ոչ, այդպես չի եղել։ Եղել է հստակ օրենսգիրք, որով իրավա հաջորդությունը համարվել է թագավորության ամենակարևոր առանձնահատկություններից մեկը։ Հիմա կգանք դրանք։ Այս կետում նկատում ենք Հայաստանը, ի դեմս Կիլիկիայի, ունի իրավական պետության ազգային ավանդույթ։ Հայաստանը ի դեմս Կիլիկիայի ունի իրավական պետության ազգային ավանդույթ։ Իրավական պետությունը ազգային է, հայկական ազգային է։ Ազգային ավանդույթում մենք ունենք դա։ Այս կետում է, որ արդեն ներթափանցում է տեքստի մեջ ազգային արժանապատվության գործոնը, որը իբրև ազգային է օրինականացնում իրավական պետության եվրոպական իդեալ։ Բայց մինչ գահաժարանգության, որը Տեր Պետրոսյանի ժառանգականության հարցին գալը, գահաժառանգության, հա, որը Տեր Պետրոսյանի արդիականացնող հայացքում, ինքան նորացնում է Կիլիկիա, հայացքում դառնում է իրավահաջորդության հարց, երբեմն հենց այդ տերմինն էլ օգտագործում, որը հատուկ ներկա է ժողովրդավարությունների, այն ժամանակ թագաժառանգություն։ Սապելիորեն բախվես ազգի միջնադարյան ըմբռնմանը։ Այսպես Տեր Պետրոսյանը փորձում է ապացուցել, որ Կիլիկիայում սկսում էր հաղթահարվել ազգի միջնադարյան ըմբռնումը եւ ձևավորվում էր, ցիտատում է, ազգային գիտակցություն, ասում է ինքը, որը նա լծորդում է պետական մտածելակերպի հետ։ Ուրեմն հաղթահարվում է միջնադարյան ազգի ըմբռնումը, գործ ունենք ազգային գիտակցություն, ձևավորվում, որը պետական գիտակցություն է, պետական մտածելակերպ է։ Հետևաբար, ի դեմս Կիլիկիայում մենք գործ ունենք զարգացման ֆյոդալականից բուրժուական հանգրվան մտնող պետության հետ, այսինքն առաջին ազգային պետականության հետ։ Այստեղ Կիլիկյան Հայաստանը արդի ազգային պետության հետ զուգորդության մեջ դնելու ցանկության հետ գործ ունենք, ցանկության, ինչը ջրի երես է դուրս գալիս Կիլիկիայում ազգային նոր արդիական գիտակցության օգտին նրա փաստարկների անհետևողականությամբ։ Մի բան, ինչը խիստ գիտականության դավանող Տեր Պետրոսյանը պետք է որ իրեն թույլ չտար։ Հղելով Հովանիսյանին, Տեր Պետրոսյանը որպես միջնադարյան ազգի ըմբռնման միակ հատկանիշ Աշոտ Հովանիսյանին, հա, որպես ուշադիր, հա, որպես միջնադարյան ազգի ըմբռնման միակ հատկանիշ մատնացույց է անում իրաբարելով ասած դավանական պատկանելիությունը, այսինքն որ
այն, որ միջնադարյան Հայաստանում ազգությունը որոշվում էր դավանաբանական պատկանելիությամբ։ Միակն ասա ըստ իրա։ Սա Հովանեսյանի փաստարկի բացահայտ թերընթերցումն է, քանզի վերջինս նշում է, որ միջնադարյան Հայաստանում 115-ում առաջի հատվածը ազգությունը որոշվում էր ոչ միայն դավանական, այլև ծագումնաբանական, այսինքն սերնդային, ցեղային, տոհմային պատկանելիությամբ, երկրորդը բնակության վայրով եւ երրորդը լեզվով։ Տեր Պետրոսյանը մի անգամ այն աչքաթող է անում այս փաստը, եւ նրա բերած մեջբերումները, որոնք արծես խոսում են ազգի եւ դավանական պատկանելիության տարանջատման օկտին, որն է նրա կարծիքով վկայում է ավելի բարձր պետական մտածողության մասին, իրականում հնարավոր է ընթերցել որպես ազգի ծագումնաբանական ըմբռնման, միջնադարյան ըմբռնման դրսևորում։ Տեր Պետրոսյանի համար ազգի նոր ըմբռնման մասին փաստող ամենաբնութագրական իրաբառնա, օրինակներից մեկը Մատթեոս Սուրհայեցու վկայությունն է, որը միանգամայն հնարավոր է ընթերցել ազգի միջնադարյան ծագումնաբանական պատկերացման օկտին։ Ահա այն Փիլատրոսը վարքն եւ կրոնքն զհորոմոցն ուներ եւ հայրենի օքն եւ մայրենի օքն հայր։ Դու կարող ես սա ընթերցել, որ սերնդի հետ ակապում, ցեղի հետ, կոնկրետ դեպքում, որ մորական գծի ցեղայինի հետ ակապում։ Իրականում պետք է նկատել նաեւ, որ ազգի կրոնական պատկերացումը ունի աշխարհակաղակացիական տար, քանի որ ինչպես արդարացիորեն նկատում է Հովանեսյանը, ցիտատ, սա նշանակում է նաեւ, որ ոչ հայ ցագում ունեցող մեկը հայադավանություն ընդունելով հայր համարվում ազգությամբ։ Ցիտատի վերջ։ Այստեղ տեղին է նույն Լամբրոնացու ըմբռնումը։ Ցիտատ. «Սերն ոչ ազգի առ յուր ազգն, այլ ամենեցուն քրիստոնեից լինել ի Քրիստոս մի ազգ»։ Այստեղ Տեր Պետրոսյանը որևէ ձևով չի փաստարկում կրոնի այս դավանական ըմբռնման ավելի հանդուրժող լինելու օկտին, որը համոզմունքի հավատի վրա է դնում ազգությունը։ Այլ դա դիտարկում որպես ավելի հին միջնադարյան ըմբռնում համեմատած ազգի արդի ըմբռնման։ Բայց նույնիսկ եթե շարունակենք Տեր Պետրոսյանի դրամաբանությունը, ապա կբախվենք մեկ այլ խնդրի։ Նա նշում է, ցիտատ, որ կարծես թե արդեն սկսում էր դրամաբանություն դրվել ազգության եւ դավանանքի միջեւ, ցիտատի վերջ։ Բայց թե ինչ իմաստ էր ստանում այս ազգությունը, երբ անջատվում էր դավանանքից, Տեր Պետրոսյանը չի բացատրում։ Ինչ դարձավ, որ անջատվեց ազգի գաղափարը դավանանքի, բացատրություն չկա։ Բայց որ այսինքն անջատման փաստը վկայում է արդեն արդի գիտակցության մասին։ Բայց կողմնակիորեն պարզ է դառնում, որ Տեր Պետրոսյանի փաստարկը որոշակի ազգայնական երանգ է ստանում, քանզի Կիլիկիայում ազգային գիտակցության ձևավորման մասին նրա քննարկումը բխում է Կիլիկյան Հայաստանի ժողովրդագրական, դեմոգրաֆիական միատարության մասին դրույթից։ Ինքը բխեցնում է ըտերից, որը Տեր Պետրոսյանը համարում է, ցիտատ, պետության երկարակեցությունը բացատրող գործոններից ամենավճռորոշը։ Ուրեմն ազգային միատարությունը պետության երկարակեցությունը ապահովող ամենավճռորոշ գործոններից մեկն է։ Այնուհետև ավելացնում, որ ցիտատ, անշուշտ արարթով է հարթում սա ազգային մշակույթի զարգացման եւ ինչու՞ չէ ազգային գիտակցության ու արժանապատվության ձևավորման համար։ Ցիտատի վերջ։ Նկատում ենք, որ այս դրամաբանությունը իր մեջ ունի էական ազգայնական տար, քանզի խոսապելով ազգի միջնադարյան, որ ավելի կոնստրուկցիոնիստական բացատրություն է, գերադասվում է դեմոգրաֆիականը եւ հետեւաբար տեքստ է ներխուժում ազգային գիտակցության, ազգային արժանապատվության հասկացությունները։ Ազգայինը դեմոգրաֆիայով բացատրելու սկզբունքը խարսխված է ազգի սահմանը տեղաբնակությամբ որոշելու սկզբունքի վրա։ Սկզբունք, որը ընկած է ազգի արդի մոդեռն ըմբռնման հիմքում, որն էլ հենց կազմում է ազգայնականությունը, նացիոնալիզմը որպես գիտակցություն։ Առանց այս դրույթի անհնար է ազգային պետության կազմավորումը։ Ազգային պետության հիմքում այդ իսկ պատճառով ընկած է ազգայնականությունը, որը ըստ Գելների հետևյալն է,
որը ուղակի օրեն նույնն է, ինչ որ Պետրոսյանին նշացել։ Ցիտա. Ազգայնականությունը գրեթե ամբողջությամբ քաղաքական այն սկզբունքն է, ինչը պնդում է, թե քաղաքական միավորը պիտի համընկնի ազգայինին։ Դեմոգրաֆիական միատարությունը մասին դրույթը հենց սա է։ Քաղաքականը պետք է համընկնի ազգայինին։ Տեր Պետրոսյանը ակնհայտորեն Կիլիկյան Հայաստանը փորձում է մեկնաբանել որպես ազգային պետություն։ Իսկ ինչպիսին ըստ Տեր Պետրոսյանի պետք է լինի թշնամական հարևանության մեջ գտնվող նման փոքրիկ պետության ղեկավարի որտեգրած քաղաքականությունը։ Մտքում կրկին ունենալով Ռուբինյաններին, նշվում է երկու հիմնական կետ։ Առաջին. Նա պետք է առաջնորդվի, ցիտատ, զուտ մարտավարական նշանակություն ունեցող գործնական նկատառումներից ելնելով։ Հիշեք մեթոդաբանական, բանասիրական, գիտական մոտեցումը, զուտ մեթոդաբանական, զուտ գործիքային, հա՞։ Նա, երկրորդը, պետք է գիտակցի, մյուսը նայեք, խաղաղության առավելությունը պատերազմի նկատմամբ։ Փոքր պետությունների կենսունակության գաղտնիքներից մեկը պետք է փնտրել այստեղ, ասում է Տեր Պետրոսյանը։ Ցիտատ. Խաղաղության առավելությունների գիտակցությունն ու բարգավաճման ձգտումը ժողովուրդների մոտ համենայն դեպս շատ ավելի ընդգծված էին, քան պատերազմելու ցանկությունը։ Ցիտատի վերջ։ Ավելին, մենք այստեղ Տեր Պետրոսյանը այսպես է գրում, ցիտատ. Թագավորը պետք է ճկուն քաղաքականություն վարի եւ կարողանա ճիշտ ընտրել պատերազմի եւ խաղաղության ժամանակը, երկրի փրկության համար չխորշելով անգամ որոշ զիջումներից, ցիտատի վերջ։ Այս գրածա Կիլիկիայի մասին։ Այս Կիլիկիայի մասինն է, Կիլիկյան թագավորների մասին։ Երկու կետում էլ ավելի քան ակնհայտ է, որ մենք գործ ունենք սեփական քաղաքականության, պատմական ջատագովության հետ։ Չէ՞ որ այդ Տեր Պետրոսյանն է հորդորջվել հայ քաղաքական մշակույթի մեջ իրատեսական, գործնական քաղաքականության հիմնադիրը լինելու պատվով։ Ինչպես նաև հատկապես երկրորդ կետի առումով աչքի զառնում Ղարաբաղի հարցի շուրջ իր որտեգրած դիրքորոշման հետ պարզապես տարածի նմանությունը՝ պատերազմ թե խաղաղություն, լրջանալու պահը, հոդվածը, որը ես տպել եմ, տարածի նմանությունը։ Այն տարբերությամբ միայն, որ այս համոզմունքները այժմ հիմնավորվում են Հովհաննես Երզնկացու գաղափարներով, այդ կերպ ցույց տալով, որ այդ գաղափարները ունեն ազգային արմատներ։ Չմոռանանք, որ ժամանակին ամենալուրջ խարանը, որը դրվում էր Տեր Պետրոսյանի վրա ընդդիմության կողմից, նրա ապազգայնությունն էր։ Բայց Տեր Պետրոսյանը իր մտածածին ախոյաններին չի ուզում հանձնել ազգային լինելու պատիվը։ Նա ցույց է տալիս, որ այնինչ հայ ազգայնականները համարում են ապազգային, իր արմատներն ունի հայոց ազգային պատմության, մասնավորապես Կիլիկիայի պատմության մեջ։ Այսինքն խնդիրը ազգայնական լինել թե չլինելու մեջ չէ, այլ ինչպիսի կամ ով է ավելի ճշմարիտ ազգայնական, ահա խնդիրը։ Եվ եթե կուզեք իմանալ ինքը, ինքը ամենադասական ազգայնականն է։ Այս իմաստով այս աշխատությունը պետք է տեսնել որպես ազգայնական առասպելների հետ Տեր Պետրոսյանի 1990-ականների մենամարտի շարունակությունը։ Եվ այս տոնը հատկապես սրվում է, երբ որ խնդիրը գալիս է գահաժառանգության խնդիր։Ինչպեսին պետք է լիներ, հա, իշխանը, թագավորը, այսպես կոչված, ճկուն քաղաքականագետ եւ քաղաքական գործիչ եւ խաղաղության ու պատերազմի պահը ընդդնող։ Եվ այս կետից է, որ գալիս է արդեն գահաժառանգության խնդիրը, որտեղ ինքը փորձում է, որ այդ քննարկումով ինքը փորձում է ցույց տալ մի պարզ գաղափար։ Հստակ գաղափար, պարզ, հստակ իմաստով, որ Կիլիկյան Հայաստանում գահաժառանգությունը իրավական ինստիտուտ է։ Հենց մենակ այս գաղափարին է նվիրված ամբողջ 700 էջ։
այն ավելին, քան լրջորեն էր անհանգստացնում հեղինակին։ Տեր Պետրոսյան նախագահի հրաժարականը տեղի էր ունեցել ստիպած, ճնշման տակ, կամ ինչպես ընտրանիում էր ասվում, ներսից հեղաշրջման հետևանքով։ Այսինքն 98-ին խախտվել էր իրավական պետության ամենակարևոր ինստիտուտը՝ իշխանության փոխանցելիությունը։ Կանոնադրական փոխանցելիության մասին։ Հիշենք, որ նախընտրական հանրաքվեներին, հանրահավաքներին Տեր Պետրոսյանը չէր դադարում կրկնելուց, որ իր առջև ոչ մի օրինական մեղադրանք չի ներկայացվել հրաժարականի համար։ Կա այս խնդրի նաև մյուս ասպեկտը գուցե։ Անձնական պատասխանատվությունն առ այն, որ ինքի իբրև նախագահի վիճակի չէր եղել այդ կոպիտ խախտումը դարձնելու անհնար։ Այս լույսի ներքո իրեն որպես գործիք գործածելու առաջարկությունը որոշակիորեն իմաստավորվում է։ Նկատենք նաև, որ արդեն խաչակրած այս տեքստում Լևոն II-ի մոտ Տեր Պետրոսյանը հատուկ շեշտում է նրա անհատական իրաբառնա ահռելի ջանքերը Կիլիկիայի թագավորության հաստատման գործում։ Հիշենք նաև, որ Վահրամ Ռաբունու կողմից հոգևոր իշխանության անունից թագավորի անհատական հատկանիշներից միայն մեկն էր, որ դնում էր ինստիտուցիոնալ պահանջ՝ գահաժարանգության կանոնակարգվածություն։ Ռաբունին ունի ճառը ասված Լևոն II-ի ինաուգուրացիայի, հա, հագադրության ժամանակ, եւ թե ինչա պահանջվում իրանից։ Նշում է 3 կետ, որոնցից 2-ը վերաբերում են թագավորի անհատական հատկանիշներին, եւ միայն մեկն է, որ ինստիտուցիոնալ է, եւ դա թագաժառանգության խնդիրն է։ Եվ հենց այս երկրորդի մեջ է, ըստ Տեր Պետրոսյանի, Ռաբունու աշխատության ցիտակ պատմական առումով, անպատմական առումով էլի ամենաուշագրավ արժանիքը, քանզի նա, ցիտատ, առանձնահատուկ կարևորություն է ընծայում գահաժառանգության իրավունքին, իշխանության լեգիտիմությունը դիտելով որպես պետության կայունության 3 գլխավոր գործոններից մեկը՝ թագավորի բարեպաշտության եւ իմաստուն ղեկավարության կողքին։ Ռաբունու մեջ բերման այս հատվածը Տեր Պետրոսյանի կողմից հատուկ ընդգծված է։ Ինք քիչ է անում դենց։ Շատ քիչ է այդ ցիտատի մեջ ընդգծումներ իրանից։ Այդ առումով պահպանում է հարգանքը տեքստի հանդեպ։ Այդ քիչ դեպքերից է, որ միջամտել է մեջ, եւ դա հենց այդ տողն է Ռաբունու։ Հետևյալ, սեռական եւ հայրենիոգ իրավացի ի նախնյաց ունել զթակավորություն։ Այս կետում կան գործադրված բանասիրական մեթոդաբանությունը, որն էլ խաչակիրները ներկայացնում է անկաշար գիտության օրինակ եւ կարծես թե դրանով կանխում այս իմ ամբողջ վերլուծություն, որ այս զուգահեռը կարծես չես կարող անցկացնել։ Դեռ 1976-ի Աբราհամ Խոստովանողի մասին իր աշխատության մեջ, որպես մեթոդաբանական հիմնական սկզբունքներ, նա առաջ է քաշում դասական բանասիրության ամենաավանդական, աղբյուրագիտական եւ համեմատական վերլուծության սկզբունքները։ Ուզեի ակնհայտ դարձնել այն տրամաբանությունը, թե ինչպես է զուտ գիտական մեթոդաբանությունը ջուր լցնում ազգայնականության ջրաղացը։ Կիլիկյան Հայաստանում իրավագիտակցության Տեր Պետրոսյանի վերլուծությունը խստորեն հավատարիմ մնալով սկզբնախյուրներին, նրա զերծ է պահում հայ իրավագիտակցությունը անտիկ իրավագիտակցության հետ համեմատելուց, ինչի արդյունքում այս ինքնասահմանափակումը, թողնելով խիստ գիտականության տպավորություն, խնդրի քննարկումը մեծ հաշվով սահմանափակում է զուտ ազգայինով, այդ կերպ կերտելով։ Այս նույն գործիքային մեթոդաբանությունը հեղինակին ազատում է նաև ավելի աշխարհայեցողական, փիլիսոփայական մեկնաբանություններից, բացարձակ գոյություն չունեն նմանները, չկան ուղղակի աշխարհայեցողական, փիլիսոփայական մեկնաբանություններ, գաղափարաբանական, չկան։ Եվ հիշենք Ադորնոյի ասածը, որ Քայմերը, որ հասկացությունը արտաքսվում է, իմաստը արտաքսվում է գիտությունից։
Արդյունքում Կիլիկյան իրավագիտակցությունը իր բառն է։ Կիլիկյան իրավագիտակցություն։ Հանդես է գալիս որպես ազգային ֆենոմեն, այնինչ գրեթե նույնությամբ այն կրկնում է անտիկ, մասնավորապես աթենական իրավագիտակցության միջնադարյան եվրոպական մեկնաբանությունը, որի հետ ոչ մի զուգահեռ չի անցկացվում, որի մասին բազմաթիվ անգամներ իրամից բացի խոսել են։ Ահա զուտ գիտական լինելու բանասիրական այս պահանջի արդյունքում է միայն, որ հնարավոր է լինում կերտել իրավագիտակցության ազգային ավանդումը։ Չէ՞ որ դասական բանասիրության զուտ գիտականության այդ պահանջն ինքը զուտ արևմտաեվրոպական ֆենոմեն է։ Ինչպես նշում է Սայիդի վրա հիմնվելով Ստատիս Գուրգուրիսը, ցիտատ, բանասիրությունը բնույթով եվրոպական էպիստեմ է, որի իմացան ակնբախ առարկան այնուամենայնիվ Եվրոպան ինքը չէ, այլ ավելի շուտ մի օտար երևույթ, որի վրա բանասիրությունը մակագրում է մի նշանակություն, ինչը ներհատուկ է իր իսկ կազմվածքին։ Կարծում եմ հաջորդ նախորդ բանախոսությունների ժամանակ Մարկ Նշանյանը ավելի քան ուղղակիորեն ցույց տվեց բանասիրության ու ազգայնականության փոխհարաբերությունը։ Տեր Պետրոսյանի բանասիրական հայացքում Կիլիկյան, որպես իրավական ազգային պետության մոդել, կարծես արմատախիլ է արվում 12-րդ դարից և դառնում ներկայի պահանջները բավարարող և ապագայում կողմնորոշվելու համար ուղենիշ տրամադրող մատրիքս։ Այս լույսի ներքո միանգամայն իմաստալի են դառնում, թե ինչ նկատի ուներ Տեր Պետրոսյանը, երբ ներկայիս իշխանությունների հանդեպ իր արշավը մեկնաբանում էր որպես ֆեոդալիզմի դեմ դասական բուրժուա դեմոկրատական հեղափոխություն։ Ականատես ենք ներկայի բացահայտ հնացմանը, ականատես ենք բացարձակ բանասիրական հայացքի, պատմաբանասիրական հայացքի, որը միևնույն ժամանակ դասական իմաստով եվրոպական հայացք է, մեթոդի առումով։ Մշակույթի հանդեպ բանասիրական հայացքի այս մահասիրական բնույթը որսել է ինքը դասական բանասիրության հիմնադիրներից Էրնեստ Ռենանը, երբ կանխադրում էր, ինչ ասել է, պարզ ասել է, ինչա բանասիրությունը, բանասիրության իդեոլոգիան ամբողջությամբ բացահայտել է բանասիրության հիմնադիրը։ Ինչ ասում, բանասերի գործը նման է կենթանա հերձմանը, իրա բառնա, կենթանա հերձմանը, ցիտատ էլի, մենք պետք է, ասում է Ռենանը, բանասերը, պետք է ողջին վերաբերվենք այնպես, ինչպես սովորաբար վերաբերում ենք մահացածին, մենք այս գործն հանձն կառնենք սառն անտարբերությամբ, ամենաբացարձակ անշահախնդրությամբ, ցիտատի վերջ։ Իրանից հետո շատ-շատ էր են գլուխ դրել, որ հասկանան բանասիրության իդեոլոգիան։ Շատ-շատ էր էր, այնինչ հենց ինքը ուղղակի պարզ գրել այդ մասը։ Եվ այսպես, իդեմս Տեր Պետրոսյանի խաչակիրները, եւ գիտեք, մի բանի մասին էլ եմ ուզում, մի բանի վրա էլ եմ ուզում ուշադրություն հրավիրենք, որը մի քիչ դժվար էր այդ մասին գրել, բայց գոնե խոսքով երկու բառով ասեմ։ Շատ տարինակ զգացողություն ես ունենում, երբ կարդում ես այս տեքստը։ Այն առումով, որ գիտեք, շատ սառն է, ահավոր, ոնց որ կյանքը հանած լինեն մեջից, եթե դու կարդում եք Մանանձյան, Աշոտ Հովհաննիսյան, Ադոնց, չէ նույն դասականներին, բայց բանասիրության, այդպես չի, իրանք ոնց որ, ստեղ ոնց որ մեթոդն է, շատ սև, ոնց որ ասում, սև սպիտակի վրա է գրված, այս զգացողությունը չորացման, և ինքը իրան իհարկ է համարում այդ ավանդույթի շարունակողը։ Բայց այս զգացողություն, եթե ինքներդ կարդաք, ես իմ զգացողությունն եմ ասում նաև։ Եվ այսպես, իդեմս Տեր Պետրոսյանի խաչակիրներ և հայերը աշխատության, մենք գործ ունենք հայ իրականության, որպես արևմտաեվրոպական տիպի իրավական ազգային պետության մոդելի հետ, որը բացահայտվում է դասական եվրոպական բանասիրության զենքերով, որի ուղեկցող հասկացություններն են սառը դատողություն, երկաթյա տրամաբանություն, բանականության գերիշխանություն, ողջախոհություն, հա՞։ Եվ իդեմս Կիլիկիայի մեկնաբանության այս եվրոպական ավանդույթը մեկնաբանվում է որպես հայկական ազգային ավանդույթ։ Թարգմանչական ազգայնականության սկզբունքը սա է։ Տեղի ունենում ներկայի փոխադրում անցյալ, անցյալի փոխադրում ներկա։ Այս կետում է, որ բանասիրական մոտեցման մեջ կառուցվում է ազգային։
94-ի որպես քաղաքական կատեգորիա ազգային գաղափարախոսության կեղծության մասին հայտնի ելույթում Տեր Պետրոսյանը ակնհայտորեն արևմտաեվրոպական աշխարհիկ իրավական պետության մոդելը նույնացնում է համամարտկային մոդելի հետ։ Ուղղակիորեն գրած է Սև Սպիտակի վրա իր բարերով ասած։ Տվել եմ այդ տեքստը։ Համարելով դրա իրականացումը, ցիտատ, ազգային ծրագիր, որը, ցիտատ, ուշադիր նայեք, ասում է այդ մարդը, ոչ մի գաղտնիք, ոչ մի խորհրդավորություն կամ դիցաբանություն չի պարունակում։ Ցիտատի վերջ։ Արդեն հուսով եմ ցույց տվեցինք, որ այս ապա առասպելականացման նախագիծը ինքնին առասպելական է։ Այն խարեսխված է բանականության, եվրոպական, լուսավորչական առասպելի վրա։ Տեր Պետրոսյանը, ինչպես ցույց տվեցինք, չի անդրադառնում Կիլիկյան կյանքի գաղափարաբանական խնդիրներին։ Այնինչ այդ Կիլիկյան թագավորության կազմավորման տարիներին էր, որ ձևավորվեց հայոց պատմության ամենաարմատական արևմտամետ տեսիլը՝ դաշանց թուղթը, որի մասին ես ասեցի։ Ինչպես գրում է Աշոտ Հովանիսյանը, ցիտատ, ով զբաղվում է հենց գաղափարաբանական պատմությամբ։ Ցիտատ, դաշանց թուղթ կոչված հերյուրանքը, դուք պետք է նաև ասեմ, իմանաք, որ դաշանց թուղթի կեղծ լինելը բացահայտվել է դեռ 18-րդ դարում, որ տենց բան չի եղել, թե որ Ռոմի պապն ու կայսրը տրթատին ու լուսավորչին տվել են Եվրոպայի արևելքում քրիստոնեությունը իրականացնելու այդ մեծ գլխավոր պատիվը եւ ստորադասել մնացածներին իրանցից։ Այդպես բան չի գրվել։ Դրա համար ագն բացահայտ հերյուրանք համարվում է, այդպես էլ գրում են, էլի։ Կոչված հերյուրանքը գալիս էր ցարչակերտների մեջ հիմնավորելու եւ ավերացնելու հայ հռոմեական կողմնորոշման հետ լծորված պահանջներն ու սպասումները։ Ահա, կոնտեքստը տալիս է Աշոտ Հովանիսյանը։ Որտեղից այդ կեղծիկը կեղծիկ չի։ Այս Աշոտ Հովանիսյանի ամենամեծ բաներից մեկը մեր պատմության ուսումնասիրության առումով, որ ֆրանս մեզ կեղծիկ է, կեղծիկ չի։ Կեղծիկը օբյեկտիվ է, ինքը նշանակություն, ինքը պատմական նշանակություն, ինքը իրականությունը պատկերացնում է։ Դեր 21 թվականին ինքը ի հակառակ Լեոին, չէ՞, ապացուցում է, որ բանը, օրի կերծարարությունները դրանք նշանակություն են ունեցել։ Այնինչ եթե հիշում եք, Լեոն այդ խոջայական կապիտալում իր հայտնի ցույց է տալիս, որ հայոց պատմությունը անընդհատ հայ կողմնորոշ հայկական ազատագրական կողմնորոշումները անընդհատ պատրանքների եւ կեղծիկների վրա են հիմնված եղել։ Ոնց որ ոչնչացնում է այս։ Իհարկե շատ հետաքրքիր գործ է, որը մինչ հիմա չեն վերահրատարակել։ 34 թվականի հրատարակությունն ունի մնացած։ Եվ նույնիսկ այն ժամանակ վերապահումով է հրատարակած, գրած է, որ հրատարակությունը կտրականապես դեմ է այս բոլոր կարծիքներին, բայց որ պատմական նյութ է պարունակում, դրա համար տպում է։ Աշոտ Հովանիսյանը գալիս է մի այլ դիրքից, որ ասել պատրանք դեռ չի նշանակում իրան զրկել իրականությունից, իրան նշանակությունը սպառել, դեռ դա չի նշանակում դա։ 4-րդ դարի գրական հետնախորքի վրա դաշանց այս Աշոտ Հովանիսյանի ցիտատն է շարունակում։ 4-րդ դարի գրական հետնախորքի վրա դաշանց թղթի անհայտ հեղինակը փաստապես արծարծում է 12 և 13-րդ դարերի պատմական սահմանագծի վրա հուզված թեոկրատական իդեաներն ու ակնկալությունները։ Տեղափոխված է 4-րդ դար, ոնց որ սկզբում ասեցի, չէ՞, տեսիլի ապագան անցյալում սկզբունք։ Դաշանց թղթի լուսավորիչ կամ տրթատ Սերբեստրոս կամ Կոստանդինոս անունները անհայտ հեղինակի համար ժամանակակից Գրիգոր Ապիրատի եւ Լևոն Ռուբինյանի, Ինոկենտիոս Պապի եւ Ալաման, այսինքն գերմանացի, հա, կայսրի կեղծանուններն են պարզապես։ Անուններով ոնց որ փոխած է ներկան պատմականացնելու եւ հիմնավորելու ամենակարևորը համար անցյալով, որ տեսեք կատարվեց։ Եվ պետք է նաեւ իմանալ, որ երբ որ Լևոնը ու Ռուբինյանը երկրորդը թագադրվեց, չէ, ինքը եվրոպական թագադրություններ պետք է իմանանք, չէ, եւ շատ բաներ հայ գործիչներ այն ժամանակ բացատրեցին, որ դրանով ապացուցվեց դաշանց թղթի ասածը եւ իրանք հավատարի մնացին այս պայմանագրին։
Ուրեմն բացատրվում էր փաստերը հղելով այս թղթին։ Ինքնին լինելով ստեղծված այդ փաստերից։ Տեր Պետրոսյանը անխոս տեղյակ է դաշանց թղթից։ Բայց նրա մեթոդը թույլ չի տալիս այս առասպելը տեսնել որպես իրականություն, պատկերացնող ֆենոմեն, որպես Կիլիկիայի մշակութային կյանքի առանցքային ֆենոմեններից մեկը։ Դաշանց թղթի մասին նրա թռուցիկ ակնարկում ակնհայտ է, որ նա մեկուսացնում է դրա ազդեցությունը, այն համարելով ընդամենը հայ լատինասերների միջավայրի ծնունդ։ Իսկ Լևոն երկրորդի արևմտամետությունը հաստացիորեն մեկնաբանվում է որպես զուտ քաղաքական հաշվարկներով պայմանավորված բնական, ասում եմ, բնական կողմնորոշում։ Արդյունքում Տեր Պետրոսյանը, երբ մեկնաբանում է Լևոն երկրորդին ուղված Հռոմի Պապի խնդրանքը երրորդ խաչակրած արշավանքին իր օգնությունը ցուցաբերելու համար, նկատում է Տեր Պետրոսյան, ցիտատ. «Մեզ թվում է, բնական կլիներ, էլի, մեզ թվում է, բնական կլիներ, եթե այդ օգնության դիմաց Լևոնն արևմուտքից թաք պահանջեր»։ Իսկ նման բնական քայլին Տեր Պետրոսյանը փորձում է տալ մի բացատրություն, որը տարօրինակորեն շատ համահունչ չէ լինում նույն դաշանց թղթի տրամաբանությանը։ Ահա, ցիտատ. «Նկատի ունենալով մանավանդային հանգամանքը, որ Երուսաղեմի թագավորությունն այդ ժամանակ փաստորեն վերացած էր, եւ միայն Կիլիկյան Հայաստանն էր, որ կարող էր ինչ որ կերպ փոխարինել նրան»։ Ցիտատի վերջ։ Այստեղ Տեր Պետրոսյանը Կիլիկիային տալիս այն արտոնյալ կարգավիճակը, ինչը դաշանց թուղթը վերջինիս տալիս էր հայ թագավորությանը եւ եկեղեցուն վերջինիս տալիս էր մյուս թագավորության արևելյան քրիստոնեական թագավորությունների եւ եկեղեցիների համեմատության։ Ինքը Տեր Պետրոսյանը չէր թաքցնում իր նախընտրական հանրահավաքների ժամանակ, որ լուրջ ակնկալիքներ ունի Եվրոպայից։ Նախընտրականի ժամանակ Բայց նրա այդ ակնկալիքները բացատրվում եւ հիմնավորվում էին զուտ քաղաքական հաշվարկներով, էլի իրաբարն եմ ասում։ Հասնելով այնպիսի մի ըստ էության միամիտ առաջարկի, ինչպիսին, եթե հիշում եք, եվրոպացիներից ակնկալելներ Եվրոխորհրդից թանաքոտ մատով ընտրություններ կազմակերպելը, որ խուսափեն կերծարանությունից։ Ինքը հավատում էր, որ այդ առաջարկը, այդ ռեալ առաջարկը։ Մի բան ակնհայտ էր, որ Տեր Պետրոսյանը Եվրոպան ամենևին այն չէր, ինչը ինքը կարծում էր, թե է։ Սա խոստովանում է հենց ինքը, Տեր Պետրոսյանը, իր ամենավերջին հայտարարության մեջ, եթե կարդացել եք, երբ որ հորդորեց հացադուլը թողնել ամենավերջում, եւ ամբողջ վերևի մասը Եվրոպայի քննադատությունն է, որ իրանք չեն անում, ընդամենը խոսում են եւ չեն անում իրանց գործը։ Հիշենք նաեւ նրա այն դիտարկումը, արդեն ընտրություններից հետո արված հանրահավաքը, որ Եվրոպան կդավաճանի ոչ թե Հայաստանին, այլ ինքն իրեն։ Այստեղ իհարկե, եւ եթե հիշում եք, տրվեց անուններ, որն այդ Եվրոպան չէ, Դիդրոն, Վոլտերը, Դիդրոն, Գյոթեն։ Այստեղ իհարկե ենթադրվում է, որ Տեր Պետրոսյանը հայ, իբրև հայ, հա, ավելի լավ գիտե թե ինչ է Եվրոպան եւ եվրոպական արժեքները, քան ինքը այսօրվա եվրոպացին։ Ականատես ենք հետ արդիական Եվրոպան, պոստմոդեռն Եվրոպան, այսօրվա Եվրոպան, համարենք այդ պոստմոդեռն։ Դասական եվրոպական արժեքներով Եվրոպայի մասին, դասական եվրոպական արժեքներով դատելու ռազմավարություն։ Կրկին գործում է ներկայի հնացման եւ հնի արդիականացման բանասիրական, բայց եւ քաղաքական մեթոդաբանություն։ Ինչպես դիպուկ նկատում է Հովանեսյանը, ցիտատ, միջնադարյան մանրանկարչության մեջ դրդատը եւ լուսավորիչը պատկերվում էին ծաղկողին ժամանակակից տարազով եւ շրջագրությամբ։ Դաշանց թղթի մեջ նրանց հռոմեական ուղևորությունը նկարագրվում էր նույն կերպ 12-13-րդ դարերի մտայնության եւ նպատակադրումների համեմատ։ Ցիտատի վերջ։ Եվ ահա, երբ 2007-ի հոկտեմբերին պետք է տեղի ունենար Տեր Պետրոսյանի մասնակցությամբ առաջին հանրահավաքը, այսինքն պետք է ի վերջո անցյալից դեպի ներկայի լայն հասարակության հետ շփման մեջ մտներ Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ, մի ամբողջ դարաշրջանի մարմնավորումը, ինչ որ առումով առասպելը այդ հանրահավաքի թրուցիկի վրա զետեղված պատկերը, կրկին
գալիս է մատնելու պատկերի միջոցով ժամանակը հետ եւ առաջ տանելու նույն ռազմավարությունը։ Նկատեք հա իր պատկերը եւ համեմատեք մյուս երկուսի հետ։ Նախ երիտասարդը հին պատկերա դրած, ակնհայտորեն հին պատկերա դրած, եւ ստեղ նույնանումը նույն տարիքի հետ ինչ որ ունեն այս գործիչները։ Այո։ Միևնույն հա նույնիսկ ավելի է երիտասարդ։ Դեր 88-ն կամ 90-ականներ են, որ 90-ականների լուսանկարը։ Միևնույն ժամանակ, եթե մի քիչ էլ ուշադիր լինեմ, կտեսնեք, որ Տեր Պետրոսյանի դիմանկարը կտրված եւ մշակված է։ Այնինչ առաջին երկուսինը ոչ, ասեք ֆոնից կտրած է։ Տեսնում եք, հա՞, ոնց որ հաստատ, ոնց որ չէ, Photoshop-ով կտրած է։ Չէ, կտրած չի, տես լույսը ստեղ, լավ չի է։ Իսկ այնտեղ չորը կտրած է։ Այնպես որ կարծես մենք գործ ունենք պատմական կոլաժի հետ։ Պատկերի միջոցով ժամանակի հետընթացի հետ։ Պատմության շարունակականությունը ապահովվում է խմբագրումների եւ պատմական ռևիզիայի միջոցով։ Այլ կերպ հնարավոր չի։ Հնարավոր չի այլ կերպ։ Եվ վերադառնում ես պատմությունից, այդ պատմությունը նոր պետք է պատմես։ Պետք է արդիականացնես այդ պատմությունը, միջամտես այդ պատմությանը։ Հնարավոր չի այդ դեպքում, եթե վերադարձի հարց ես դնում, պատմական շարունակականության հարց ես դնում։ Եվ պատկերը խնդրեմ, միանգամից դա ցույց է տալիս։ Ապագան անցյալն է տեղափոխված ներկա։ Մենք ականատեսենք վերը քննարկված տեսիլի քաղաքական ֆունկցիայի դինամիկայի հետ։ Հետադարձ ընթաց դեպի ապագա։ Այս պատկերը լավագույնս վկայում է, որ մենք գործ ունենք առասպելական անհատի հետ, ոչ թե որպես գեր, այլ առասպելական որպես ոնց որ դիցաբանությունից եկած։ Հա, այս իմաստով։ Ինչ որ իմաստով մշակութային կոթողի հետ։ Այս տեսանկյունից է, որ կարող ենք ասել, որ Տեր Պետրոսյանն ինքը հանդես է գալիս որպես բարձր մշակութային արժեք։ Այս տեսանկյունից ամենևին իզուր չէ, որ նրա ներկայությունը ուղեկցվում էր բարձր մշակույթի գործերով, լինի դա Բեթհովենի 9-րդ սիմֆոնիան, թե Չարենցի տեսիլը, պոեմը։ Տեր Պետրոսյանի վերաբերմունքը մշակույթի հանդեպ, մշակույթի վերաբերմունքն է մշակույթի հանդեպ։ Ահա, թե Տեր Պետրոսյանն ինչու խնդրու առարկա չի դարձնում Կիլիկիայի ազգային գիտակցության ձևավորման մշակութային գործոններով պայմանավորված լինելու փաստ պայմանավորված լինել։ Այսինքն նորից ասեմ, ահա թե ինչու Տեր Պետրոսյանը խնդրու առարկա չի դարձնում Կիլիկիայում ազգային գիտակցության ձևավորման մշակութային գործոններով պայմանավորված լինելու փաստը։ Եվ մենակ դեմոգրաֆիական ալայն։ Չէ՞ որ այնտեղ կա լեզուն, որի մասին չխոսեց։ Եվ ավելին, նա գերադասում է ցիտատասը։ Այս խաչակիրների չծանրանալ Կիլիկյան բարձրակարգ մշակույթի վրա, ինչը հանրացանոտ իրողություն է։ Հանրացանոտ իրողություն է դա։ Դրա համար խոսել պետք չի, բոլորը գիտեն։ Մշակույթը համարվում է ինքնին ակնհայտ, տրված, առկա, բոլորին հայտնի։ Այդ իսկ պատճառով այն վերլուծության եւ քննության նյութ չէ։ Ահա այն, ինչ ես կկոչեի Տեր Պետրոսյանի ազգայնական պոզիտիվիզմից ծագող Աքիլեսյան գարշապա։ Քանզի այն ինչ համարում ես ինքնին ակնհայտ, տիրում է քեզ։ Դու դառնում ես դրա կրողը։ Քանզի դա քո համար է ինքնին ակնհայտ, չէ՞, դա քո համար է օժտված ակնհայտության ուժով եւ իշխանության։ Տեր Պետրոսյանն ինքն է այս մշակույթի կրողը եւ այս կետում է, որ նա որոշակիորեն նույնանում է արվեստագետի։ Քաղաքական գործիչը միևնույն ժամանակ հանդես է գալիս որպես մշակույթի, հայոց մշակույթի գործիչ։ Նկատենք նաև, որ Տեր Պետրոսյանի համար Լևոն II-ի քաղաքական հաշվարկները ևս ունեին բնականության կարգավիճակ։ Հիշենք նաև, որ գիտության եւ քաղաքականության միջև համանմանությունը նրա համար մեթոդաբանական էր, այսինքն պրոցեդուրային, պրոցեսային, եթե կուզեք, մեջն։ Լևոն Տեր Պետրոսյանը իրականում խաչակիրներով ցույց է տալիս ոչ այլ ինչ,
Եթե ոչ, մի բան, իրավական պետության իդեալը հայկական մշակութային արժեք է։ Իրավական պետության իդեալը հայկական մշակութային արժեք է։ Հայոց մշակույթի արժեքն է։ Իրավական պետության իդեալը։ Ինքը լինելով ազգային պետության, իրավական պետության ճարտարապետը, չէ՞ նշված է։ Այս տեսանկյունից բանասիրական մեթոդը եւ իրավական ժողովրդավարությունը հանդես են գալիս որպես ազգային մշակույթի արժեքներ։ Ահա թե ինչով պետք է բացատրենք այն տարօրինակ հանգամանքը, որ նրա նախընտրական ծրագրում իսպար բացակայում է մշակույթ բառնից։ Չկա։ Էլ չեմ ասում մշակույթի քաղաքականությունը։ Ես կողմից չկա հավանում։ Ուղղակի չկա, օրինակ ընդեղ էլ չկար, հա, եթե այդ երկուսով ես նա։ Այդ նրան հլը կգամ, բայց ես այս կոնտեքստին ցույց տամ։ Հա, ինքնին ենթադրում է, ինքը կարող է մշակութային քաղաքականություն չուներ Լևոն Տեր-Պետրոսյանի նախընտրական ծրագրում։ Չուներ։ Չէ՞ որ մշակույթն ինքը չի կարող մշակութային քաղաքականություն ունենալ։ Սուզված է մեջը, ինքը ընդեղ է, ինքը մշակույթ։ Հետևաբար այն հատկանիշը, որը Տեր Պետրոսյանը վերագրում է արվեստագետին, եթե հիշում եք ցուցահանդեսի ժամանակ, ինքն էլ տեքստեր ներկայացրել, չէ՞, խոսքեր ներկայացրել, չէ՞, վերջերս եղած։ Նախընտրական փուլում։ Այն է, ամենավերջին վհատվողը լինելը, որ արվեստագետը ամենավերջին վհատվողն է։ Իր խոսքը։ Իրականում միանգամայն կիրառելի է հենց նրա համար։ Մեկ ուսացած շուրջանակի մեջ է վերցված չէ ուժային մարմինների կողմից, այնպես ինչպես նրա իրավական պետության իդեալը։ Տեր Պետրոսյանը սկզբունքով իսկ վհատվել չի կարող, ինք չի կարա վհատվի, քանզի կյանքի ոչ մի ուժ ի վիճակի չէ խաթարելու օրենքը, սևը սպիտակի վրա գրված օրենքը։ Բանասերը չի կարող վհատվել, նրա համար արտառոց ոչինչ տեղի չի ունենում։ Ծանոթ չեն այս խոսքերը։ Արտարոց ոչինչ տեղի չի ունեցել։ Անընդհատ ինքը ասել է այդ, անընդհատ դիմել է ամենաճգնաժամային պահերին, ինքը արձագանքել է այս բառերով. արտարոց ոչինչ տեղի չի ունեցել։ 98-ի հրաժարականում ասվեց այս խոսքերը իր ելույթում հրաժարականի։ Եվ ընտրությունների կեղծիքներից հետո հանրահավաքը մատենադարանում ասվեց, ոչինչ արտարոց բան տեղի չի ունեցել։ Ահա թե որտեղ է կայանում Տեր Պետրոսյանի մի տեսակ ապամարտկային կեցվածքը, նրա սառնասրտությունը, բանասիրական մահասիրությունը։ Մի դիսկուրս, որը հիանալիորեն որսել էր նորանկախ Հայաստանի առաջին ավանգարդիստական խումբը, ակտը։ 1994-ին, երբ Տեր Պետրոսյանը իր հայտնի ճառում հանդես էր գալիս քաղաքական առասպելների դեմ, քաղաքականությունը զուտ իրավական ժողովրդավարության կերտման գործիք պատկերացնելով ակտի հերթին կենաց մահու պայքարեր հայտարարել արվեստում առասպելական դիտակցությանը։ Ակտը ձգտում էր ստեղծել ապագեղագիտական արվեստ։ Արվեստը նրանց համար պետք է մաքրված լիներ արվեստից։ Այն պետք է լիներ այնքան հստակ, մաքուր, որքան իրավական պետության ինստիտուտները։ Արվեստը այս առումով քաղաքացիական գործողության տարածք է, իսկ արվեստագետը գործող քաղաքացի։ Ահա թե ինչու 95-ին արված հայտնի արվեստի ցույցում պաստառների վրա միանգամից կարող էին կարդալ, ինչպես ոչ մի արվեստ, այնպես էլ նոր պետություն, նոր մշակույթ, նոր արվեստ։ Նոր պետության արվեստը պետք է զերծ լինի էսթետիզացնող առասպելական հռետորությունից։ Հռետորությունից, այն պետք է լինի ոչ մի արվեստ, քանզի նոր պետությունը հստակ աշխատող իր մարմիններով կոնցեպտուալ արվեստի ստեղծագործություն է։ Ավելին, ինչպես նշում է Հրաչ Արմենակյանը, ցիտատ, ակտի տարախ, ակտ խմբի անդամներից։ Նայք ինչ ասում։
նույնիսկ մեր քաղաքի աղքատությունն ու գորշությունը մեզ կոնցեպտուալ էր թվում։ Ցիտատի վերջ։ Ակտը կարողացել էր որսալ, որ իրենք ապրում էին պոզիտիվիստական տեսիլի, մի տեսակ սևը սպիտակի վրա գրված իրականության մեջ։ Հենվելով ակտի այս կարևորագույն ներմբռնման վրա, կարող ենք ասել, որ իրավական պետությունը ակտի իմաստով մաքուր ստեղծագործություն է։ Ակտի իմաստը ձերծ անհատ հեղինակի ռոմանտիկականությունից, այն սառն է ու պատկերամարդ, այն ապամարդկային է, չոր, սև սպիտակ, խիստ տրամաբանական։ Առասպելների դեմ Տեր Պետրոսյանի արշավը այս լույսի ներքո է հայտ է գալիս որպես կոնցեպտուալ արվեստի ռազմավարություն, զուտ պրոցեդուրային և անանձնական լինելու իմաստով։ Սա ակտի անդամներից Հրաչ Արմենակյանի ձեռագիրն է, սա Լևոն Տեր Պետրոսյանի հայտնի տեքստն է, որտեղ ասում է, որ ազգային գիտակցությունը կեղծ կատեգորիա, քաղաքական կատեգորիա է։ 95-94 բովանդակային նմանություններ էլ կան, արժեքները ժխտելու, ընդունված արժեքները ժխտելու առումով։ Իրավական պետության ահա այս անանձնականությունն էր, որ ուղղակի ձևով դառնում էր ակտի էսթետիկա։ Ուրեմն իրավական պետության ահա այս անանձնականությունն էր, որ ուղղակի ձևով դառնում էր ակտի էսթետիկա։ Ինչու ուղղակի? Քանի որ արվեստի եւ քաղաքականության միջև սահմանը իսկապես հանել էին, ձգտում էին հանել ամեն կերպ իրենք ակտի անդամները։ Արդեն բավական շատ է խոսվել արվեստի ցույցի մասին, 95 թվականի արված իրենց ցույցը, որը կոչվում էր արվեստի ցույց։ Բայց մի կարևոր, թերևս կարևոր, գուցե թերևս, գուցե թե ամենակարևոր ասպեկտը այս ցույցի մնացել է ստվերում։ Ակտի ներկայացուցիչները հատուկ շահագրգռված էին, որպեսի պետությունը, իդեմս քաղաքապետարանի, նորանկախ պետությունը, իդեմս քաղաքապետարանի, նրանց արտոնի խաղաղ ցույց անելու իրավունք։ Սա իրենց էսթետիկական նախագծի մասն էր, կարևորագույնը։ Դա նրանց համար սկզբունքային էր։ Հրաչ Արմենակյանը գրում է դիմում բոլորի հետ միասին և ներկայացնում քաղաքապետարան, հատկապես շեշտելով մի քանի տեքստ, կետ այս դիմումը։ Սրանք ցիտատները։ Նոր հայկական պետականության մեջ նույնքան ակտիվ պետք է լինի ժամանակակից արվեստը, որքան քաղաքական միտքը։ Զուգահեռ էլի, եւ եթե նայեք, այստեղ քաղաքական մտքին է կպնում Տեր Պետրոսյանը։ Հետո, որ ժամանակակից արվեստը վտանգավոր բան չէ, եւ որ ցույցով ոչ թե դեմ ենք, այլ ամրապնդում ենք այն, ինչն այժմ պրոցեսի մեջ է։ Եվ երբ կնքված թույլտվությունը տվեցին, նրանք հավատացին, որ ի վիճակի են փոխելու իրականությունը։ Խաղաղ ցույցն արտանող այս փաստաթուղթը զետեղվեց ցուցասրահում, որպես իրենց նախագծի մաս, որպես կոնցեպտուալ արվեստի իրական ստեղծագործություն։ Իրական ստեղծագործություն կոնցեպտուալ արվեստի իրավական ապարատի, պետական ապարատի տված թուղթը։ Ահա այս կետում է, որ կարող ենք ասել, որ ակտը, որը բացահայտորեն ոգեշնչված էր Տեր Պետրոսյանի քաղաքականությամբ եւ նույնքան բացահայտորեն հետո հիասթափվեց, կարողացել էր որսալ այն ճշմարտությունը, որ զուտ իրավական պետությունը Տեր Պետրոսյանի քաղաքական առասպելն է, իրականության նրա պատկերացումը, որը ինքնահաստատվում է մի տեսակ ստերիլության, ջրբաժան դնելով իր և դիցաբանության միջև։ Ջրբաժանի ամենակտրուկ առաջադրման ժամանակը պետք է դիտարկել 94-ը, 94 թվականը, երբ սկսվեց ՀՀ սահմանադրության ընդունման պրոցեսը, որը հաստատվում էր ի հակառակ ընդդիմադիր ազգայնականների, Լևոն Տեր Պետրոսյանի կողմից։ Եվ ինչպես Տեր Պետրոսյանն էր ասում, ոնց որ նշեցի, այն ոչ մի գաղտնիք, ոչ մի խորհրդավորություն կամ դիցաբանություն չի պարունակում։
Եվ այս տեքստը, որ ձեզ ցույց տվեցի, ազգային գաղափարախոսության կեղծության մասին այդ հայտնի տեքստը, ընթերցված է սահմանադրության ընդունման նախնական նիստի ժամանակ։ Հեգնաբար, հենց Տեր Պետրոսյանի նախագահության տարիներին էր, որ տարատեսակ սնոտիապաշտությունները կրկին արթնացան, սկսած երազահաններից մինչև աստղագուշակությունները։ Եվ սա տեղի էր ունենում մի պետության մեջ, որը նոր էր կազմավորվում և խնդիր ուներ ապա առասպելականացման, իրավական պետության ստեղծման, իսկապես կրվելու դաշտ կար։ Սա լուրջ խզում էր պետական քաղաքականությունների և զանգվածային դիտարկության միջև այնուամենայնիվ։ Ինչների վերջո պետք է բերեր նախագահի հրաժարականին։ Խորքային պատճառներից մեկը ստեղ է։ Ինչը ինքը Լևոն Տեր Պետրոսյանը մի անգամ այն հասկանում է և նշել այդ մասին։ Իր լրությունը խզող առաջին ելույթում, Մարիոթում, եթե դուք հիշում եք, և դա ամենակարևոր իր ելույթն է։ Դրանից այդտեղ ամեն ինչ ասեց։ Ինքը այդտեղ ասեց, մեր խնդիրը այն էր, որ մենք չկարողացանք ժողովրդի գիտակցությանը հասցնենք այն, ինչ մենք անում ենք։ Մենք չկարողացանք ժողովրդի գիտակցությանը հասցնենք այն, ինչ մենք անում ենք, ինքը ասեց։ Իրավական պետության Տեր Պետրոսյանի նախագիծը այդ կեր վերածելով առասպելի, պոզիտիվիստական առասպելի, իրատեսական առասպելի, մաքուր ստեղծագործության, վերջին իրադարձությունները ևս մեկ անգամ ցույց տվեցին, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ակտի իմաստով ամենամաքուր ստեղծագործությունն է, ամենամաքուր արվեստի ստեղծագործությունն է, ու գուցե թե ընկերս Ծոլակ Թոփչյանը, երբ որ խոսում էինք այս ամենի մասին, ի դիտարկում արեց, որով էլ երևի ավարտեն։ Ասեց, որքան Կիլիկյան Հայաստանն էր իրավական պետություն, այնքան էլ անկախ Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա սա խոսք, թե կուզեք, հնարգման կամ մնացածի համար։ Այսքան է, շնորհակալ եմ։ Իսկ ո՞ն է իրավական պետությունը։ Իրան հարցը, իրավական պետությունը, գիտես, այս հարցերը ես ինչի բարձրացրեցի, որպեսի փորձեմ խոսել այս իրավիճակների մասին այլ լեզվով։ Հա, հիմա որն է, ասեն որն է, Ֆրանսիան է, Իտալիան է, Ամերիկան է, հա, եւ խոսակցությունը կփակվի, բայց այդ չի հարցը, որ ուզում եմ ասել, հարցը ուրիշ բան է։ Ինչ ենք հասկանում, ինչպես է ըմբռնվում իրավական պետությունը, ինչպես է ըմբռնվում դա։ Եթե իրավական պետությունը ըմբռնվում է որպես զուտ օրենքի, զուտ իրարկայություն, օրենքի զուտ օրենքի գերիշխանություն, զուտ օրենքի գերիշխանություն, ինչպես եմ ընկալում Տեր Պետրոսյան, որտեղ սա դասական մոտեցում է, ապա այս առումով ես այս լիբերալ դիրքերում չեմ, ցանկացած օրենք ինքը զուտ չի, ինքը ճնշման գործիք է, ինքը օրենք, ոնց որ Մաքս Վեբերն էր ժամանակին ձևակերպել, պետությունը օրինական բռնություն գործադրելու օրինական մարմինը, եւ զուտ օրենք այս տեսանկյունից չկարող լինել։ Դա հարկավոր բան է, պետությունը բռնություն գործադրելու օրինական զենքն է, բայց դրա հարկավոր բանը նա, որ այդ օրինական զենքը օգտագործվում է արդեն ոչ անօրինական բռնության համար։ Պետությունը բռնություն գործադրում է, որպեսզի սահմանափակի բռնությունը, եւ կարող է օգտագործել միայն մի նպատակով՝ սահմանափակելու համար բռնությունը։ Եվ սուվերենը չի կարող, օրինակ ասենք, բոլոր տեսակի քաղաքական իրավականների մեջ նշեշտի, իրավական պետություն, հա, պետություն, չէ, իրավական է, չէ, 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 ավազակապետությունը չէ, չէ, ավազակապետությունը, հարցը հետևյալն է, եթե դուք գործադրում եք դա ոչ թե բռնությունը գործադրելու համար, այլ ասենք թե որպեսի ոչացնես ընդդիմությանը, դա կնհայտ է, որ օրինակ ասենք թե այդ չի համապատասխանում իրավունքը, որտեղ իրավունքը ընդհանրապես մի քիչ տարօրինակ նախատեսված է այն բանի, որ ինքը կարծես թե
բանը, սահմանափակումը ամեն տեսակի բռնություն է, այդ թվում կներեք նաև գահաժառանգությունը, որովհետև ամբողջ արևմտյան դիսկուրսը քաղաքական ցարքել է գահաժառանգության և այդ թագավորի իշխանությունը լեգիտիմացնելու իմիջիայլոս դիսկուրսը եղել, և ես կուզենայի նշել, որ հայկական քաղաքական դիսկուրսը երբեք կապար չի եղել կներեք գահաժառանգության խնդրի հետ, այդ առումով ինքը իրավական չի եղել. Ինքը միշտ կապված է եղել ավելի շուտ, քանի որ մեր մոտ սուվերենը, դա բարձրագույն սուվերենը, պաստորեն կաթողիկոսն է, մեր ամբողջ հայկական դիսկուրսը պտտվել է բանի շուրջը, կաթողիկոսի շուրջը, լինի ներսես աշտարակեցի, թե ասենք, թե Սահակ Պարտև եւ այլ, շատ հետաքրքիր է, որ նույնն է կաթողիկոսի, այո, բայց իրանց մոտ արդեն կար նաև երկրորդ հնարավորությունը, որ դիսկուրսը այդ տեսակի, բայց ես ուրիշ հարց ունեի կներես, ես ուզում եի հարց տալ, օրինակ ասենք, թե նաև բանի առումով, ժամանակին, երբ որ ես շփվում եմ Աշոտ Ոսկանյանի հետ, ինքը բան արեց, օրինակ ասենք, թե Մաքս Վեբերի տեքստը, որ ես գործարարության դուրադրեց, ավանդական տիրապետություն չէ, խարիզմատիկ, և ասենք ժամանակակից, ռացիոնալ, ոնց էր, ռացիոնալ բյուրոկրատիայի այդ նշանավոր տեսությունը. Արդյոք նկատի չունես, օրինակ, երբ որ դու մեկնաբանում ես, նկատի չունես արդյոք նաև այդ ռացիոնալ բյուրոկրատիայի խնդիրը, որովհետև կարծես այդ անունը չտարվեց, սակայն ինձ թվում է, որ օրինակ ասենք, թե ինքը նկատի ուներ հենց այդ ռացիոնալ բյուրոկրատիայի ցակումը, ի տարբերություն տիրացուական, այսպես կոչված բյուրոկրատիայի, էլի։ Այն նշանակ համաձայն է մեր առումով, եւ Վեբերից վերած մյուս ցիտատը, իրականում ինչ որ առումով դուրս է գալիս Վեբերի պետության ըմբռնումից, ես մի քիչ ուրիշ հարցության վրա շեշտում եմ, ուզում եմ ասեմ համաձայն լինելով քո հետ, բայց որ այս միանշանակ լուսավորականության բանականության երկրորդ բանի ճարգ ժամանակ ես եկա նաև ինքը խոսել խանության մասին, երբ որ ինքը վերգուցում էր ասենք թե որ ուզում էր ապացուցել որ Հայաստանը հիմա վերածվել է խանության, որը անհավանական չի, վերջում 800 տարի էստեղ Երևանի խանությունն է եղել, այլ ոչ թե Երևանի թագավորություն, շատ սպասի բանա զարգացնում, հա, եւ այդտեղ օրինակ ասենք վերլուծությունը իր բնույթով հա չէ, բանը ես նկատում եմ, որ ինքը այստեղ նկատում էր նաեւ վեբերական, ես ուզում եմ ասել, որ միաժեքորեն համարել Լևոնին պոզիտիվիս չէ, ինքը որոշակի ազդեցություն է իր մեջ կա, Վեբերյան ասենք թե պանիմայիշի սոցիոլոգիայի հետ ազդեցություն էր կա, որը կուզենայի, որ օրինակ ասենք նաև այստեղ նկատել է, եւ երկրորդը որ ուզում է ասել, օրինակ ասենք թե լավ է քաղաքականություն եւ արվեստ, այդ թեման չգիտես ինչու 90-ականների կեսերին թարապես շատ բան է, դու շրջանցեցին այնպիսի կարևոր խնդիր, ոնց որ օրինակ ասենք թե մի քանի մեր քաղաքական գործիչների, ասենք թե բաները, այդ որ ցուցանիստներ շատ կազմակերպեց պարլամենտում, որտեղ որ փորձում էր, հա, հա, հիմա ասեմ, ես կուզենայի օրինակ ասենք թե նաև այդ առումով դու ասի, դամ վերջ, հա, ամեն ինչ նաև, եւ ես ուզում եմ հարց տալ, տվյալ դեպքում օրինակ ասենք թե ի՞նչն է պատճառը, որ այսպես ասենք արվեստը հատկապես ավանդարտ արվեստը եւ ասենք թե քաղաքական գործիչները տեսակի իրենք փոխազդեցին։ Պատճառները տարբեր են, հիմա առաջինը ինչի մնա, ինչի մյուս դրվագների վրա չեմ անդրադարձում, բնականաբար չեմ կարող բոլորի վրա անդրադարձում, մտքումս ունեցել եմ, որ բաներից մեկը նաեւ վերաբերվի այս հանդիպման կետերին, որին հիմքում ունեցել եմ այս պատմությունը, ավանգարդի, ավանգարդ արվեստի եւ իշխանության փոխհարաբերությունը, որը ինձ ամենահուզող հարցերից մեկն է, տեքստերից է դրել եմ, անդրադարձել եմ։ Որտե՞ղ կարելի է, որտե՞ղ ինքը իր տեսլականը ոնց են տես։ Նույնը, ակտի օրինակով փորձեցի այդ ցուցան ընդամենը, մասնավոր օրինակով, որովհետեւ ասեցի թե ինչ։ Ինչ վերաբերում է մյուսը մորացը, ուրեմն մյուսը վերաբերում է վեբերյանականությանը, կա արդյոք իր մեջ վեբերյանականություն, թե կա ռացիոնալիզմի Աշոտի մոտ դեկատրեմ Աշոտ Ոսկանյանի Աշոտ Հովանիսյան Հովանիսյանի մոտ օրինակի որոշակի ասենք չգիտեմ էլ վեբերյանականության է Աշոտ Հովանիսյանի մոտ, թե Լևոն Ձեպելիս եւ Աշոտ
մի ուրիշ հարց է իմ համար կարևոր, եւ այս ամբողջ առածի մեջ նաեւ դա է։ Գիտես, խնդիրը այն չի, որ ինչ որ գաղափար ընտրենք, որ ասենք նմանատ է նման չի, խնդիրը ուրիշ բան է, պատմական կոնկրետություն։ Ինչ որ կոնկրետ, որտեղ գաղափարների մասին անընդհատ խոսել, ենք կարծես թե գիտեք, բայց կոնկրետ իր դրսևորումները ստեղ ինչպիսին են եղել։ Ըստ ո՞ւմա կարևորագույն հարցերից մեկը, որը այսօր արդեն պետք է տանք, սա է։ Ինչ վերաբերում է բռնության, բռնությունը սահմանափակող բռնության, պետությունը որպես բռնությունը սահմանափակող բռնություն, օրինական բռնություն, ստեղ եւ հաջորդ բանախորությունը հենց այդ մասին է լինելու, որպեսզի հասկանան պետության այս իդեալը իր կոնկրետ պատմական ծագման առումով Հայաստանը, որի կրողն է Տեր Պետրոսյանը, հա, հետ կա դիտարկենք 60-70-ականներին, Խորհրդային Հայաստան, Խրուշչովյան շրջանը եւ դրա անմիջական հետևանքը, 65 թվականը Երևանի հետ կապված այս ցույցերը, որից եւ որտեղ եւ ինքը ձևավորվել է որպես գործիչ մտածող։ Այս կետում կարևոր է մի շարք այլ մտավորականներ, խորհրդահայ, ավելի դիսիդենտական ուղղություն, իրանց որոշումը զուգահեռ անցկացնում եմ հարում։ Նրանք շատ տարբեր են, բայց մի շարք առանձնահատկություններ կան, որ շատ նման են թե Պետրոսյանի եւ մնացածի։ Ես նկատի ունեմ 60-իսների, այսպես կոչված սերունդը, ովքեր շատ ակտիվ էին 65-ի ցույցերի մեջ, եւ դրանց կազմակերպիչներն էին իրականում նաեւ Լևոն Ներսիսյան, Աթայան, Էդմոն Ավետյան, շատ տարբեր տանի վրա, բայց ևս Վիլհելմ Մաթևոսյան, արվեստաբան, եւ հետաքրքիրը, որ ինսում է եւ հաջորդ մեր բանախոսությանը դա քննարկման առարկա դարձնել, թե ինչ տպեց Աթայանը, ինչ թարգմանեց Աթայանը, երբ որ ձևավորվեց Տեր Պետրոսյանի, այսինքն առաջին անկախ հանրապետություն, թե ինչ պետության օրենքներով պետքա շարժվին, տպեց միանգամայն այլ բան, քան Վեբերն էր, բայց եւ այդպես իր եւ ինքն էլ հետո պրոբլեմ, դա կդարձնենք մի խոսքով քննարկման առարկա, բայց ուզում եմ ասեմ, որ կարևոր է որպեսի հասկանանք իր ինչ քաղաքական տեսիններ են իր մատակարարում, բացի Կիլիկյան հայոց պատմության խնդրից, ավելի պատմական խնդիրներից, որը փորձեցի ցույց տալ, պետք է տեսնենք նաեւ 60-ականներին։ Ես ուզում եմ ասել, որ դուրս հիշեցնեմ, որ Վեբերը, Վեբերը աննա այնամների այդ տարիներ մեկ է կոնքամ ինչ է ծայնի։ Հա, ես չեմ բարձր պաշտոնյանը կողնից։ Այդպես դուք եմ միանում շատ բան ունի, նվիրվածա ոչ թե Լևոն Տեր-Պետրոսյանը, այլ կոնկրետ դասախոսությանը։ Եվ որ Մարկ Նշանյանն էր խոսում, իրա մոտ էլ ես չի հասկանում, ուղղակի չկարողացա հարցնել, գուցե որտեղ նման բան եմ նկատում, ուզում թե ասեմ։ Օրինակ, սենց բան կա, վերցնել ճակետների մեջ արտահայտությունը, որ Նշանյանը օգտագործում էր։ Քո մոտ կա հարցական, ինձ էլ հարցի ձեոքը, եւ այնպես էլ մի գերմի։ Այդ հարց տալը, ես ինչ տպավորություն եմ եկնեք ստեղ, որ հարցը երբ որ տրվում է, դա նրա համար է, որ այդ թեզը ճակերտի մեջ վերցնի, բայց ինձ թվում է ճակերտի մեջ վերցնելու համար ուրիշ թեզ է պետք։ Ես համաձայն եմ։ Եթե ուղղակի հարցը տալիս եմ, որպեսզի դա հարցականանա, ինքը չի հարցականանա։ Չէ, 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 իմ դա համաձայն եմ միանգամայն հետդ, եւ իմ խնդիրը Նշանյանի հետ հենց դրանում։ Եվ եթե ուշադրեք, չես նայել, եթե նայեք, ասենք, կտեսնես, որ վերջի բանը հենց վերաբերում է այդ խնդրին, որ դու չես կարող ընդամենը արկախ ես հարցը։ Հարցը արկախել եւ թողնել արկախ, հնարավոր չէ, իսկ բնական զարմանք եմ ունում, եթե Նշանյանի մոտ դա ռիտորիկ զարմանք էր, ու ինքը կարող է այդ նախադասությունը շտկել, կոմոդ ասենք երկու անգամ սմակու է ուզել, իրոք հարցը լինում է, էլի, ինձ հետաքրքրում է, ես հարցեր չեմ հիշում, որ տեղերով եմ տվել, բայց երբ որ ինքս հարց եմ տալի, օրինակ մի հարց Պորցիանից հիշեմ, ասենք Պորցիանը երբ որ ավանդ է դեր մոդեռնիզմը ներկայացնում է, մոդեռնիստական ստրատեգիաները հեղինակն էլի, ասում է ամեն մի դրսևորում փորձում է իր համար գենեալոգիա գտնել, ասում է փորձում, ես Պորցիանին մոտավոր տիտուլ եմ, ասում է փորձում է գտնել պատմության մեջ բաներ, որոնք չեն եղել,
չեն դոմինանտ չեն եղել, ինքը ստեղծում է շղթա, որ իր պատմությունը վերում է։ Ոնց որ ասենք բոլորի բարգացն այն ասում, ոչ չի։ Հա։ Ու հիմա քո ասածը պաստորեն միջնադարյան ռազմատեգիայի տակտիկայի մասին չի ասում, ոչ անդրա, որ պայծառատեսին ես վերում, ու դրանով հիմնավորում են, ինչ որ պետք է պայծառատեսն հիմնավորում։ Այսինքն դու ուրիշ ձև գիտես, դες նա ավանգարդի բանի մասին, մոդեռնիզմի մասին է խոսում, դու խոսում ես միջնադարի մասին։ Ունենք ձեր հետակ ուրիշ… Հա, սրանք տարբեր են, դրանք շատ իմ ասածը և Պուկյանի ասած իրականում շատ տարբեր են։ Քե դորից, լավ, դելեզ ասեմ, դելեզ ասում եմ, մենք ներկային դիմադրում ենք անցյալով, ստացվում է ապագան։ Չգիտեմ, դու եթե ես ուրիշ կերպ հասկանում, չէ, ես հասկանում եմ բանը, ես պիտի մի հատ լեգիտիմացիա բերեմ իմ առողջության վկայական անցյալից կամ ծննդակամության բանը, գինեկոլոգիան, սննդաբանությունը անցյալից, դրա բանը կա ուրիշ։ Ես ուզում եմ մի քանի հետ ճշտենք, առաջին, եթե այս դեպքերում, այսինքն կոնկրետ Պլծյանի դեպքում, խոսքը գեղարվեստական ավանգարդի մասին, այս դեպքում ես խոսում եմ քաղաքական, իշխանական դիսկուրսների մասին, իրանց ստրատեգիայի մասին, սա գեղարվեստական չէ իրական, եւ խոսքը ստեղ երկրորդ, սա կարևոր է, որովհետեւ կարող է ավանգարդը ստեղծի, բայց չիրականանա, չմնա, տենց էլի մնա մոռացված գենեոլոգիան, գենեոլոգիա մոռացված գենեոլոգիայի մասին անընդհատ, բայց այս դեպքում խոսքը իրականությունը վերափոխելու մասին, որովհետև խոսքը քաղաքական, իշխանական… Հա, դու ավես իրականություն չես ապարում, հա? Հենց հակառակը, ինչ որ այսինքն մենք գործ ունենք յուրահատուկ ֆենոմենի մեր դեպքում, եթե հետևում ենք այս իրականության պատկերացման սկզբունքին, որ անհնար է անջատելը, անջատել հնարավոր չի։ Դու չես կարա այդ սահմանը գծես, ասես մոդեռնիզմ, հա, և ասես իշխանություն, շատ դժվար է այդ սահմանները, և բանի հարցը, Վարդանի հարցը իրականում, որոնք են այդ հանդիպման կետերը, հա, այս երկու դիսկուրսները, շատ կարևոր հարցը։ Դու բաժանումը դրեցիր էսթետիկա, որ սկզբում խոսեցին ընդ միանգամից մոտս ակարարկելու բան առաջը ուղղակի ժամանակը չէ։ Էստեղ արվեստին վերագրեցիր էսթետիկա, երեք դաշտ ստեղծեցի, հումանիտար կամ բանասիրական, արվեստի և քաղաքական, հա, դրանք իրար հակադրելու կամ համադրելու… Մեկնաբանելու մասին է։ Հա, հիմա դա դիրքերի… Քո կարծիքով արվեստը էսթետիկայի հետ կապ ունի։ Չէ, ես խոսեցի էսթետիկական սկզբունքի մասին, որը գերմանական ռոմանտիզմի սկզբունքն է, շատ կոնկրետ բան է նշանակում, իրականությունը դարձնել գեղագիտական։ Այն ինչի վրա հիմնված է Մարկի ամբողջ ասածը, Նշանյանի ամբողջ ասածը, որը իր դասատուները լակուլաբար նաս։ Եվ դու ո՞նց ես ասկած գեղագիտական, ինչ է։ Ես ստեղ այդ իմաստով էի նկատի, հենց այդ իմաստով էի ստեղ։ Ես չեմ ասում։ Ես եթե կուզես կարող եմ ելի ցիտեմ։ Ես ասել եմ, որ ինչումներ տարբերությունը, հենց սկզբից տարբերության մասին ասեցի, որ խնդրու առարկա չի դարձվում նշված դեպքերում քաղաքական ուտոպիաները։ Եվ արվեստա գրականագիտական դիրքից է խոսվում։ Եվ խնդրու առարկա դարձվում է գրականությունը։ Բայց եթե սա պրոբլեմա, որովհետև հայկական իրականության դեպքում, որը փաստարկում է ասենք Աշոտ Հովանեսյանը, գործ ունենք մի ֆենոմենի հետ, որտեղ անհնար է այս բաժանումը իրականացնել։ Անհնար է արվեստը իրականությունից իրականություն, այսինքն քաղաքականությունը արվեստից, արվեստը քաղաքականությունից, ուղղակի անհնար է բաժանումը։ Դրա համար եմ խոսում իրականության պատկերացման մասին։ Եվ դրա համար ասում եմ, որ պետք է իմ հայացքն է խո արվեստաբանական չի, եթե ուշադրություն դարձնես մեթոդաբանական տեսանկյունից, իմ հայացքը զուտ արվեստաբանական չի, ես ոչ մի զուտ բանից, դպրոցից չեմ ելնում, մասամբ պատմագիտական, մասամբ մշակութաբանական, մասամբ արվեստաբանական, այսինքն սա տարբերությունն է, որովհետև մնացած դեպքերում շատ կոնկրետ դպրոցից, շատ կոնկրետ կտրվածքով, շատ կոնկրետ հարց է դրվում և սահմանազատում է տեղում, դրա համար պետք է համալիր մոտեցում, եթե մենք խնդրու առարկա ենք դարձնում քաղաքական տեսիլները։ Եթե
վերջում գնել եկել եթե երկարում այս վերջի երկու ռեպլիկում ասացիր, որ դա դրվում ասերը սպիտակի վրա, որ արվեստի հարցի, կոնկրետ արվեստը ուրեմն, որ այդ ես ուրեմն արվեստի մասին պատերազմ, թե մեկ դեպքում ինչի՞ է դասը։ Ես արվեստը ինքը քաղաքականություն։ Եվ սա հետադարձ բան ունի նաև, քաղաքականություն, արվեստը։ Ակտ ինչով էր իմ համար այս կետում կարևոր, որտեղ որսել էր այդ պահը։ Ինքը կարողացել էր ցույց տալ այդ պահը։ Անհնար է տեսիլը իրականությունից անջատել, անհնար է, հնարավոր չի։ Եվ Տեր Պետրոսյանի նախագիծը այս անջատումն էր, որը ավանգարդը ընկալեց որպես գեղարվեստական։ Բայց ինձ թվում է կարող միջի առաջ եմ ընկնում էլի, գուցե սպասեմ ասենք վերջացնես, թե չէ, այդ հենց այդ սահմանազատման հարցն էր էլի, այսինքն ուզում էի հասկանայի դրանով չէր, որ ինչ որ բաներ, այդ անդունդներ էլի բացվեցին ու դարձան անանցանելի, ոնց չգիտեմ, այն նախորդ խոսակցությունն եմ էլի ուզում շարունակեմ մեր։ Լավ, թողնեմ խոսի հետո, որտեվ ինձ թվում է մի քիչ առաջ եմ անցնում, ոնց որ հարցը։ Լավ, ներես մի քիչ լավ չհասկացա։ Ես հետևում է այդ խոսակցությունը բանը, որ ես իրքան հասկացա բանը, խոսքը գնում է այն մասին, ինչ Անկեր Սմիթը անվանում է էսթետիկայի և քաղաքականության մեջ ռեպրեզենտացիայի նույնականության մասին, և քաղաքականության մեջ է իրականությունը ներկայացվում ռեպրեզենտացիայի ենթարկում նույն եղանակով, ինչ որ էսթետիկայի մեջ։ Կարելի ասել, օրինակ ասենք, թե խոսքը դրա մասին է դրվում։ Իմ համար սկզբունքային հարց կար, այդ բառը, ներկայացում բառը, այս դեպքում, հա, որովհետև այս դեպքում ավելի շուտ շոշափելի է ինքը, քան թե ներկայաց պատկերի վերաբերում։ Հիասկան, երբ որ իրականությունը դառնում է արվեստ, ինքը ինչ շունքը շոշափելիացնում է։ Իզուր չի Պլատոնը, երբ որ ասում էր, շատ շուտ, որ քանդակագործիան նման քաղաքական գործիչը։ Հետո բոյս բան սենց կրկնեցին դա։ Ես չեմ ուզում դրա վրա շատ ասեմ, չեմ ուզում, դա վեր այդ նկատի չունեմ, որ ասում եմ ուղղակի օրեն, բայց խնդիրը այն է, որ երբ որ մարմնի մասին եմ ես ուզում խոսում, հասկանում ես, ոչ թե պատկերի, այլ մարմնավորման, մի տեսակ, այսինքն տեսիլի մարմնավորման, մի տեսակ ուրվականային, հա ասեմ, բան ասեմ, ինչ ասեմ, զոմբի էլի, որ մեկ էլ հայտնվում ես մի իրական, որ անհնար է անջատ տարբերության դնել, ինքը ներկայացում չի, ինքը ֆիզիկապես կա, ինքը մարմնի մակարդակով է վերհառնել, չի եկել որպես տեսիլ, հառնել է մարմնը։ Կարելի ասել, որ ինքը էս է անում քաղաքականությունը իրականության հետ։ Կարո՞ղ ասել, դեր ու Պետրոսյանը կարո՞ղ է հայտնել մազոթի համույին։ Չի հաստատ։ Ես չեմ ճանաչում մազոթի համույին, այնքան լավ որ կանով։ Չի դեպքում կարծես։ Չի։ Բայց կարծես։ Հա։ Բայց կարծես։